ամենավատթարագույն դեպքում այս վերջի քայլն բռնցվում է։ Համարում ենք հավասար կերել են, այդքան կարևոր չէ, մեկը մի փոքր կտոր շատ է կերել։ Ենթադրենք Երևան-Սևաննա 60 կիլոմետր է մոտապես, այսօր Չարենցավաննա 30 կիլոմետր է։ Տնայինները ոնց հաստատվել են։ Խնդիրները բանը նորմալ են, վառությունները։ Դրանք բավական հեշտ բան են, դրա համար կողքից իր ասում, առաջինը ամառաչի աշճանը էլ մի հավասարում, կոպիտ ասած բավական հեշտ է, մի քիչ ծայրահեղ մոմենտները ուշադիր կլինեք, որ 0 անգամ x ալնում այնտեղ թիվա, այդ ծայրահեղ 0x-ը որ թիվա չունի, որ 0x-ը 0 է ասում, այդ դեպքում անթեբազմության էլ է, դա երկու անհայտով հավասարում շատ անհայտով լուծելու շատ է պատահում, այդ ոսոր ասած ծայրահեղ դեպքերն էլ էլի, որ իմանաք։ Այս սովորական տեքստային խնդիրների մեջ համարյա չի պատահում։ Այնտեղ սովորաբար ասում է 4x հավասար է 16-ը եւ այլն, էլ այդ տիպի բան է, հասկանալի է։ Դե հա մի ձևի կարելի է ձևակերպել, բայց դե դա լավ է, ուրեմն կոնկրետ հարց չունեք։ Թեթև հաստամ ու ասնենք մի կերպ, ծովի մեջ ինչ կար չի լինում, կամ ինչպիսի։ Ծովի մեջ, ինչպիսի կար չի լինում։ Չոր։ Ապրես, գիտեր, թե չէ։ Ինչ կար չի լինում, հատ աշակերտ ունե, մի մոմենտ հարցրեց, կամ ծասել, լավ։ Հիմա լուրջ բան է, այս խնդիրը ասեմ, շատ ցանկալի է մտածեք լուծեք, էլի։ Ուրեմն մկների վերաբերյալ խնդիրն է, էլի։ Ինքն էս ահագին դժվար խնդիր է, էլի։ Հիմա մի հատ նորից կոնկրետ ասեմ ինչ է, եթե հանգարց մոռացել եք, ստեղ 4-5 հատ ասկեր են։ Այնս գծեցի լավ չէ։ Այս մոտավորապես էս բան։ Ուրեմն խնդրի իմաստը այն է, այս տախտակը, այստեղ ծակեր են, որպեսզի մուկը որտեղ լինի, մենք կարողանանք բռնել։ Այսինքն բռնել այն իմաստով այս թվերը ասենք, եթե համարակալենք 1, 2, 3, 4, 5, ծրագրավորման լեզվով ասած ալգորիթմը գտնենք։ Թե ինչ հերթականության ձեռքը մտցնենք այդ ծակերի մեջ հանենք, որպեսզի հաստատ կարողանանք բռնել։ Դաժե առաջի ձեռամցնելուց պետք է բռնենք։ Հա, եթե հանդիպա բռնել, բայց խնդրի հարցերն է, որ ցանկացած տեղ ինքը կարող է լինել, ամեն պարագայում պետք է կարողանանք բռնել։ Ոսոր սովորական խնդիրները կա, կարող եք ապացուցել չի բռնվում, բայց սա այդ դեպքը չի։ Հաստատ բռնվում է։ Շատ հետաքրքիր է, որ 100 հատ, լսում եք, 100 հատ է ծակելն, միլիարդ հատ էլ էլի ստացվում է։ Բարև։ Անի դու հարցեր ունեի տնայինից, կմնա հետ։ Հա, կմնա հետո էլի, հիմա այս մեկների բանն եմ բացատրում խնդիրը, այս շատ կարևոր խնդիր է, ասեմ, ծրագրավորման լեզվով ասած ալգորիթմ ինձ ասեք։ Որտեղից սկսեք քանի անգամ ձեռնմտցնեք հանեք, որ ասում են 100%-ով բռնեք։ Հասկացա խնդիրի իմաստը։ Ամեն պարագայում բռնցվում է մուկը, ասենց ասած։ Հիմա այս տիպի խնդիրները, որոնք 5 հատ է, չէ՞ ցակ։ Հա, նես մտածում եք ինչու 5։ Ինչ որ եթե խնդիրը ասում են ձեզ, 10 հատ էս բան, հեսա կասեմ, 10 հատ աստիճանը պետք է բարձրանա։ Շատ ցանկալի ասեք ինչի 10, ավելի փոքրից սկսեք։ Եթե փոքրից սկսում եք փոքր թվերից 1, 2, 3 եւ այլն։ Զգացում է հիմնականում զգացում է խնդրի լուծման, այսպես ասած, ալգորիթմը։ Փոքր թվերով, մի քիչ խոսակցական ասած, խնդիրը իր դեմքը պատրում է հիմնականում։ Հիմա որպեսզի այս խնդիրը լուծեք, եկեք քչացնենք թիվը։ 3, հա։ Չի 3, մեկը հեշտ է, մեկը հեշտ։
Մեկը տեղա բռնում է, երկու հատա ենթադրենք։ Ինչ ենք անում, որ բռնենք, խնդրել ամել հասկանում ենք։ Մի հատ ստեղ խփեցինք, անեցինք չբռնցվավ, եթե ստեղ չէ, լսեք, հաջորդը գալու է մի հատ էլ ստեղ, եղավ։ Ձեզ խնդրի հարցն է պատկերացնում լրիվ։ Կամ որ նույնը երկու հատ ստեղ, երկրորդ աչի վրա։ Հա, կապ չունի, որ եթե մի հատ խփեցիք ստեղ չեղավ, ինքը ստեղից գալիս է ստեղ, երկրորդ հարվածելուց հեսոց բռնում ենք։ Հիմա 3 հատ, 3-ն էլ առանձնապես սրանից չի տարբերվում։ Եթե մի հատ ստեղ, հիմա այսպես ասեմ, այս խնդիրը լուծելուց ցանկալի է ոչ թե մտածել լսի կամ շատ ասկրել նոմա, որ ինչ-որ եթե ստեղա այս ձևով է բռնվում, եթե ստեղա այս ձևով, այդ լրիվ խառնվի ոչ մի բան չի ստացվի։ Հələ 3-4-5 բանի դեպքում մի քիչ կարաս էլի միտքդ պահես։ Ասես եթե մեջտեղի մեջ է այսպես են, բայց եթե այդպես չի, արդեն այս քայլերը երևի ստացվի, երևի չէ, դա շատ բարդ է ու չի ստացվի։ 100-ը ծակելա ընդհանրապես կխառնվի։ Ուրեմն խնդիրը լուծելու համար մենք հետևյալն ենք անում։ Աշխատում ենք այնպես գործողություն անենք, որ ինչ-որ տեղ լնելը արդեն չլնի, չստացվի։ Ենթադրենք, հենց սրա վրա նշենք, էլի, մեկ գրում եմ, նշանակվա ցանկացած տեղ կարող է մեկուլ լինի։ Հա, հիմա աստե պարզ է, մեջ տեղը, եթե խփեցիք չեղավ, երկրորդ անգամ ինքը ստեղ էլ լավ գալու աստեղ մի քայլ պետք է անի, կապ չունի որտեղ է լավ, ստեղ էլ լավ գալիս աստեղ։ Հասկանալի է, այսինքն այս երկրորդ քայլը, եթե ես երկրորդը խփում եմ, ուրեմն ինչ է դուրս գալիս ստեղ որ խփում եմ, ես պարզի վրա մի քիչ մոտիկանան խնդրին։ Եթե ստեղա բռնեցինք լավ է, եթե չէ, ուրեմն եթե ստեղ չի, ստեղի մուկը կարա ստեղ գա, չէ, ստեղ արդեն չկա, կամ ստեղի մուկը կարար ստեղ կար, բայց եթե մենք խփեցինք ենթադրենք չենք բռնել, ես չբռնելու դեպքեր եք ասում, որտեղ բռնելու դե պարզ է, այդ դեպքում ստացվում է այս երկրորդը խփելուց, երկրորդը հասկանալի է, այս համարակալումն է, ինքը ստեղ չի կարալնի, որտեղ ստեղ չել է մուկը, պատկերացնել շատ կարևոր, եթե խփեցիր ստեղ չի ձեռդ հանեցիր, հա, էլ ստեղ մուկ չի կարալնի, որովհետև ինքը ստեղից պետք է գա ստեղ, այս կողմը բան չկա, մի րոպե, այս խփեցիր, հանեցիր ձեռդ, հանելուց հետո, հանդերս գայս ստեղից է կարա գա, բայց ստեղ էլ չի կարալնի, որտև ինվորմացիան ենա, որ ստեղ չկա, ուրեմն նշանակում է ստեղ էլի մուկ չկա, եթե ստեղ մուկ չկա, ստեղից ինքը արդեն մուկ չկա, որ գա այս երրորդ կետը կամ երկրորդ, հասկացաք այս մոմենտը, նայեք, ասում են, երկու անգամ մեծ են խփում, հենց հեսա, ուրեմն այս մի անգամ, որ խփեցինք, եթե չեղավ, ստեղ է լլնի, գայս է աստեղ, գայս է աստեղ, ու արդեն երկրորդ անգամ էլի երկուսը խփում ենք, ու պրծավ խնդիրը, հա, բա իհարկե, հասկացաք այս մոմենտը, Էսի լրի պարզ է, բայց ես գրելը բանն էլ հասկացեք, որտեղ ես որ շատանում է, արդեն բարդանում է, պետք է հասկանանք 1-0-ով։ Դրա համար ես պարզերից էլ սկսեցի։ Ուրեմն, եթե երկրորդը խփեցիր չեղավ ձեռդ հանեցիր, ստեղ չի հաստատ։ Ստեղից գալիս է ստեղ, որտեղ ստեղ մուկ չկա, ստեղից գա ստեղ։ Հասկանալի է։ Հա։ Լավ, երկրորդն ու երրորդը համայրա ասում են բան չկար։ Հիմա չորրորդին ասնենք, մի քիչ դժվար է չորրորդը, ենթադրենք 4 հատ է այս ծագելուց։ Так, լավ, ստեղ նկարեմ, գրենք, 1, 2, 3, 4, ստեղ էլ կարալնի, նախնական վիճակն ես է, էլ մի ենթադրեք էտ եմ ասում էլի, եթե ստեղ է, այսենց կանենք, եթե ստեղ է, այսպես, չէ, ստեղ ամեն տեղ էլ կարող ալնի, Հիմա որտեղ խփենք ձեռնը։
Եթե այստեղ մտցնենք, նայեք, այստեղ մտցրեցինք մուկ չկա, այստեղից գիքա այստեղ։ Այստեղից է կարա այստեղ գա, այստեղից է կարա այստեղ գա, այստեղից է այստեղ, ոչ մի բան չենք շահի։ Այս մեկերը կմնան։ Եթե այստեղ խփենք, ոչ մի բան չենք շահում։ Հասկանում եք, չէ, այստեղ էլ խփեն, երկրորդն են խփում։ Չէ, միշտ, այս երկու անգամ խփեն կտենան։ Մի հատ խփեցինք երկրորդի մեջ, այսպես երկուս կրեմ։ Տեսնենք ինչ դրություն կլինի։ Այստեղ 0 կլինի։ Որտեղ երկրորդում եթե չկա, երկրորդից է չէ մուկը գալիս այստեղ։ Ուրեմն այստեղ 0 է ալը, մի բան շահեցինք։ Այստեղ էլ գա, այստեղ։ Սրանք մեկերը մնում են։ Չէ, մի անգամ խփել, այս ձեռս հանելուց հետո եմ այսի գրում։ Այդ մոմենտը ուշադրել եք։ Խփեցի մուկը չբռնեցի, դե բռնելը բռնում եք բրծնմա խնդիրը, էդի հետ։ Ծարեղ դեպնիկն։ Խփեցինք, հանեցինք։ Այսպես վիճակ ալնում։ Բատ ուշադիր։ Չէ՞։ Երկու անգամի դեպքում։ Չէ, մի անգամ։ Որտեղ կա այդ անգամից, կա այդ։ Չէ, նա ձեռդ մցրեցրի, այստեղ մուկ չկա։ Այստեղ որտեղ հանելուց հետո, այստեղ որտեղ, այստեղից չի կարա գա, այստեղ էլ մուկ չկա։ Չէ, չի կարա գա, դրանց հետ է խնդրի իմաստը։ Լսի, ամեն գործողությունից հետո մուկ անպայման մի շարժում անում է, շեֆ ցավ։ Հանեցինք ինքը եկա։ Եկավ այստեղ, հա, հես այստեղ մեկ եմ, բայց այստեղ չկա։ Հա, դա համաձայն է։ Էսի չկա, բա 0-ն ես եմ գրել, հասկացաք։ Եթե այստեղ մուկ չկա, ձեռս հանում եմ։ Չեք հասկանում։ Հա, հասկացա։ Չէ, լուրջ, եթե մցրեցի չկա, այստեղ մուկ չկա։ Հասկացաք, չէ։ Իսկ այստեղն կարա ալնի։ Այստեղից է կարա գա, այստեղից է կարա գա, եթե կա, այստեղից ստեղ կարա գա, այստեղից ստեղ կարա, այստեղից ստեղ, այս մեկերը մնում են։ Հիմա առաջարկելա մի հատ է երկրորդ խփենք։ Չէ։ Ահա։ Մի հատ երկրորդ խփեցինք, տեսնենք ինչ կլինի։ Լավ, ես նկարը անենք։ Մի հատ երկրորդը խփեցինք, չէ։ Եթե մուկ չկա, ստեղից կարա ստեղ էլ գա, ստեղից կարա գա հետո, ստեղից ստեղ կարա գա, ստեղից ստեղ, եղած լրը պջացրեցինք։ Հա, նայ։ Չէ, լուրջ մի հատ մտածեք, այդքան հեշտ չէ, էլի, բայց դե բարդեք չէ, որ ես քիչ ասեմ, նայք։ Ես հասկացավ, չէ, երկու հատ երկուսը որ խփում եք, ես հետո եմ բանում, լրը պջանում է, 0-ն կորում է։ Ահա, սա մաքրենք։ Ըստից հետո էլ չեմ ուզում ասեմ։ Ասան։ Լավ, սկսել ենք ասենք։ Լավ, ասենք, այնպես բան ասենք, գոնե չպջանա, այս 0-ն։ Հիմա ինչին խփեք, ասենք, էսի տեսան լավ չի, չէ։ Հիմա մնաց, դե ստեղ չկա, ստեղ ինչ անենք, ստեղ կամ ստեղ, առաջարկա ստեղ, չէ։ Հիմա տեսնենք ինչ դրություն կլինի, մի հատ 3 խփեցինք։ 0, այս բանեն է, հասկերն է, վրեն թվերն են գրում։ Ստեղ խփեցինք, հիմա մտածենք ինչ էֆեկտ կարող է ունենա, հանելուց հետո, եթե չենք բռնա։ Եթե մուկը մեջ Հիմա լավ, ստեղից սկսենք, ստեղն է գալիս է, ստեղ չկա, ստեղից գալիս է ստեղ, չէ, կարա, պտի գա։ Կարա գա, էլի, կարա ստեղ գա, բայց ամենադեպս ամենավատթարագույն ձևն է։ Իսկ ստեղից ստեղ չի կարա գա, մուկ չկա։ Ստեղ էլ որ չկա, ստեղից էլ ստեղ չի կարա գա։ Մենք հիմա ենթադրում ենք, Արսենն ասեց, երրորդին ենք հարվածում կամ ձեռը մտցնում։ Երրորդին որ ձեռը մտցրեցինք, մուկ չկա, դե կա ավելա, բռնեցինք, այդ դեպքը չենք։ Եթե ստեղ ոչ մի բան չի կարա գա։ Պատկերացրեցիք էսը։ Ստեղ 0 է դառնում, բայց ստեղ 1 է դառնում։ Ոչինչ։ Հիմա ստեղն է, եթե մուկ չկա, ստեղ չի լինում։
չկար այստեղ ստեգա, չէ՞, ոսորեն առաջի դեպքը։ Այստեղ 0 է ալնում, այստեղ 1 է ալնում։ Ճիշտ է։ Չէ, երրորդը խփում ենք, այսպես դրություն է դառնում ձեռքը հանելուց հետո։ Սա բոլոր պատկերները ձեռքը հանելուց հետո է գրած։ Այս թվերը ձեռքը հանելուց հետո է։ Այս առաջինը երկրորդը խփել ենք, բացառում ենք այստեղ մուկ ելնելը, որտեղ երկրորդում եթե չկա, այստեղից պետք է մուկ գա, դրսից չկա, էլի, մուկ չի գալիս։ Ուրեմն սա 0 է։ Հիմա նույն ձևը որ այստեղ հարվածեցիք, էլի աչի վրա չի կարա, որտեղ դրսից մուկ չի գալիս։ Բաց է ամենակարևորը, այստեղ էլ չի կարա։ Այստեղ էլ չի կարա, որտեղ սկզբից 0 էր, այս էլ մենք 0 խփեցինք, տեսանք մուկ չկա։ Այս երկուսը 0 էր, դրա համար այստեղ 0 դառավ։ Հիմա ինչ անենք։ Այո։ Ինչու առաջինը չեն խփում, եւ որ երրորդը էլա 2 տեղ ունի գնալուց։ Հələ ուշադիր, եթե առաջինը խփեցինք չելավ, այստեղ այս 2 տեղ ունի գնալու, լավ չի լինում։ Սրա մի տեղ ունի, մի հատ երրորդին ենք խփում, տեսնենք ինչ դրություն կստացվի։ 1, 2, 3, 4, ահա։ Այստեղ 0 է դառնում, այստեղ 1 է դառնում, այստեղից ստեղ է գալիս։ Հա, ենթադրենք այստեղ չի, ուրեմն ստերանք էլ ոչ մի մուկ չկա։ Բրծավ։ Մի հատ էլ երկուսին խփում ենք, բռնեցինք։ Եղավ։ Մի քիչ բանը պետք է վերլուծեք, էլի, մի հատ էլ երկուսին որ բան ենք անում, ուրեմն մեր ալգորիթմը հետևյալը 4 գործողությամբ բռնվեց։ 4 հատանոցը։ Էսի։ Երկրորդ անգամ երրորդն ենք նա, այստեղ մուկ չկա։ Այստեղ եթե չկա, այստեղ էլ չկա։ Այստեղ էլ չկա, որտեղ այստեղ էլ է 0, այստեղ էլ է 0, էլի չկա։ Այստեղ կա։ Միակ վայրատն է, որ էսի գա այստեղ։ Ես պետք է շարժում անի։ Մուկը այստեղ չի, գիտենք, ես պետք է շարժում անի, գա էսա այստեղ։ Այստեղ էլ է 0, որտեղ այստեղ մուկ չկա, երկրորդից գա այստեղ։ Միակ վայրանտը մնաց, որ երկրորդի վրան մի հատ մուկը այստեղ է հաստատ։ Միակ վայրանտը էսա։ Արդեն երկրորդը խփում ենք, բռնված։ Ալգորիթմը հետևյալն է, այս թվերի շարքը, թվերը այս համարակալում էլ նկատի ունեմ, բռնվեց։ Վերևինը 3, 3, 2, 2, 4, 4-ը։ Վերևինը։ 5 հատը։ Կարելի է մտածել, բայց եկեք 5 հատը չասեմ։ 4-ը ասեցի են 1-ն ու 2-ը, չէ, 3 ասեցիք, չէ, մատնանք 3-ի օգուտն ինչ է։ Սա եթե լավ, մի հատ էսի նշեք, ստեղ մի հատ կգրեմ ավելացնեմ։ Լավ, խնդրավոր չեք լուծում, մոսոր ասած հələ ոչինչ։ Ինչ-որ երկար ժամանակից լուծեք, էլի վատ չի։ Որտեղ նես կոպիտ ասած, էսի, նո քիչ մարդիկ են էլի լուծում։ Մակարդակը չեմ ասում, բարձրագույնն է, ցածրագույնն է, էսի կարող ասկի թվեր հաշվել եք չիմանաս լուծես, ոչ բազապատկում կա, ոչ գումարում կա, ոչ մի բան։ Հա, տրամաբանության, բանի խնդիր է, ոչ մի գործողություն չենք անում, պարզապես, դա շատ սրոշն է, խոսա եթե չէ, անջատս լավ կնտես։ Չգրես լավ, Արսենը հետը խոսում է հետո կգրի հետ,
նշեցիք լրիվ մաքրեմ այս, հա, որ չի գրը, թե բանակ ամիքտրուն կամ կարտագրի։ Հիմա տեսնենք, արդեն մաքրեցինք, չամպերեցինք, կամ իքտրուն կլուծես, կամ թեթև կարտագրես։ Պարզապես թե 5 հատի մոմենտն եմ ասելու, առաջարկ եղավ առաջինը երրորդին խփեմ, տեսնենք, 1, 2, 3, 4, 5, դե արանք չկա, պարզ է, էլ էդ ձևական եմ նկարում, 1, սաղ տեղերը կա, բոլոր տեղերը, հիմա ասեցիք երրորդին խփենք, ինչ կշահենք, Ենթադրեք չկա մուկը, ստեղից կարա ստե գա, ստեղից է կարա գա, ստեղից ստե, ուրեմն հա, ստեղ ոչի օգուտ չի տալիս, էլի երորդ էդ էլ պետք է մտածեք, երկրորդ էլի մի քիչ շնորհքով է իրան պահում, կոպիտ ասած ստեղ զրեր է դարձնում, երկրորդը եթե չկա մուկը, հա, երկրորդն խփեցինք, Այո, սիմետրիայից լնելով, այդին մի մտածողության քայլ վերև է հանի, լավ է, չէ, ինչ տարբերություն, երկրորդ թե 4, այս կողմից է, այն կողմից, ոչ մի տարբերություն, այդ սիմետրիան էլ է, համաչափությունը, հանրաշվի մեջ էլ է շատլնում երկրաչափության էլ բաներ, ամենակարևոր բաներից մեկն է, ոչ մի տարբերություն, լավ, քանի որ այս կողմից են սովոր գրելը, արաբական չմետ, Երկրորդ խփելը բերեց ստեղ 0, եկեք կողակները էլ չնկարեմ, էլի թվերը գրեմ, երկրորդը հաստատ, հանելուց հետո, եթե ստեղ չէ, այսի խփեց 0, սրանք գնաց մեկերը, ուզում եք այսս դանդաղ լուծենք, հա լրիվ այսօր, չնայած կարելի է, պրինցիպը, եթե այս մյուս բաներից Նես շատ հարցեր չնայած չէ, այդ հարցերը կանենք, եթե չես լրիվ ժամանակը բան չլինի, բայց լավ, քանի սկսել ենք միասին լուծենք, շատ լավ խնդիր է, ված չէ։ Ամեն ալգորիթմը էլ ծրագրավորման հետ բավական կապ ունել, այնպես բան չի։ Չկա թվերի հաշվառ չկա, բան չկա, բայց ունե հերթականություն անում ենք։ Մի հատ երկուսը բերեց այս դիրքին։ Եկեք էլի 3-ը բան անենք։ 3-ը ստեղից գկա ստեղ։ Ստեղից է, բայց գկա ստեղ։ 3-ը որ չկա, տեսեք, իշն է առավելությունը։ 3-ը որ չկա, այս 0-ն փոխվում է ստեղ։ Ստեղ կարա գնա իր մեջ։ Ստեղ չկա, ուրեմն երկրորդը մուկ գալու հնարավորություն չկա, այս էլ է 0, այս էլ է 0, բայց երկրորդից առաջ կարա գա։ 3-ը սա բերեց։ Հիմա այս 0-ն մոտիկացել այս բանի վրա։ Կարելի է մտածել, ինչ կարծիք եք, ինչին հարվածենք, այս թվերը կտեսնենք, էլի որն է օգուտ տալիս, որը չէ։ Ստում այսս գնանք 4-ը, երորդը մի հատ խփենք օգուտ չի լինում, էլի ստեղից կարագա, էլի հետ կկանք, այս սա 0 կդառնա, սա 1, հետ կկանք, եթե երորդը մի հատ էլ խփենք, հիմա 4-ը խփելը նայենք, արդեն վեր լուծենք, ստեղ 0 է դառնում, չէ, մեկը գալիս է աստեղ, եթե 4-ը չկա, այստեղ 0 է դառնում, ստեղ մեկը հաստատ, ստեղից կարագա, չորորդը չկա ձերը հանեցինք, ստեղից կարագա, ես էլ ստեղից կարագա, հիմա ինչ ենք անում սրանից հետո, սիմետրիկ դրության մեջ են ստեղ, երկու վարյանտ է սրա լուծումը, կամ երկրորդը կամ չորորդն են խփում, դեպի չորորդը խփենք, ինչ-որ իմաստով ճիշտ է կբացատրեմ, չէ։ Ինչ-որ իմաստով էլ հետագա այս դեպքում չէ։ Չորորդը եթե խփեցինք տեսանք չկա,
Մի հատ է 4 գնանք։ Ստեղ ինչ կարա ալնի։ Ստեղ կարա նայեք, ստեղ եթե չկա, մինակ էս մուգնա, կամը ստեղ ա մեկ, կամը ստեղ ա, չէ, նայեք, ստեղ վայրան չկա, ստեղ չկա մուգ, հետադրենք չենք բրնում, են վերջի մոմենտնա, բրնեցինք ավելի շուտ կպրսնենք, եթե չէ, բայց հարցը դա չի, եթե 4-րդը բան արեցինք, ուրեմ կամ ես վայրան տնա, հա, ստեղ երկու հատ բան արեցի, լավ, այսենց անենք ավելի լավ, կամ ես վայրան տնա, կամ էլ այսենց իրար մոտիկ գրենք, ես վայրան տնա, հասկացաք, ստեղից կամ ստեղ կարագա, կամ ստեղ, խփում ենք երորդը, եթե ես վայրան տնա, բրնեցինք, չէ, ուրեմ ես վայրան տնա, իսկ եթե ես վայրան տնա, նայեք, սա մինա գարես աստեղ, ուրիշ հնարավորություն չունի, մատ է խփում ենք երկուս ու բրնում ենք, 3-2, այսինքն ալգորիթմը համարյա պարզ ալնում, ուրեմ ես թվերը մեծանում են, 2, 3, 4, ես մոմենտները մի քիչ արագ ասեցի, բաց ես թվում հասկացակ, մի հատ ենես, որ վերլուծեք, բան ալնում, Ստեղից սկսած ես ասեմ, ուրեմ եսի 4-3-2, ուրեմ կարելա ես նույն բանը, ոսրային ասես, սիմետրիկության համար ոչ թե 4 խպենք, այլ 2 խպենք, 2-3-4, ես եթե 2-ուն չկա, սա պտի գա 3 կբրնսվի, եթե գա ստեղ, 3 խպել ես ոչ ես, մի հատ էլ գա ես աստեղ 4, այսինքն բաց ես վայրանտից, կա ես վայրանտներ, Եղավ, կենտի դեպքում 2 վայրանտ ա, բայց կանի որ զույգը ցուցադրայս էսենց ա, 2-3 հետո իշնում ա, զույգերի դեպքում սա չի ասնում, դե ստեղ որ նայենք 2-3 չի լնում, եթե 4-ը բան անես, Նո ես խնդիրը, որ ասի ես ընդհարացրեց է, ավելի մեծերի ժամանակ է լուծեց է, հետո տեսա, 6-ին էլ արեց է, նույն սկզբունքով, հա, ես ես գալիս ա, 4-5 ու իշնում ա, 6-ի դեպքում էլի չես կարա ոսոր ստեղ, սրա նման գնաս, 5, շատ սիրուն խնդիր այլ է, արդեն լրիվ զգասում ա, 100 ասկը լլնի բրնվում ա, միլիարդ է լլնի, ընդհանուր էնի դեպքում լուծում է եսա, գայս ես մինչև նախավերջ ու իշնում ես, երկրորդից սկսած, ես որ ասում եք քանակը 6 հատա, ես էլի նկատում էի 5 հատին, հասկանալի է, Էն է հետարքի, որ թեկուզ 100 ասկի դեպքում զգասում է, որ կարիլ է բրնել, ցանկացած տեղալն է, շատ զարմանալի է ամել, Հլը 100 էլ ոսոր ես ասեմ միլիարդի դեպքում էլ եմ բրնում, բայց ասեցում, որ 100-ն էլ բրնվում, էդ էլ ահագին զարմանալի է, ես ալգորիթմով, 2, 3, 4, 5, 6, գալիս ես 99 ու իշնում ես, որտեղ ուզում ալնի, ամենավատթարագույն դեպքում, ես վերջի կալին բրնսվում է, պարզա չէ, ամենավատթարագույն դեպքում, Իսկ մնացածը կարող է ինչ-որ հենց սկզբից բռնես, կարող է երկրորդը, ամեն ինչ կարող է։ Դրա համար SS գրելը լավ է, էլի, ընդ որ շատ լինի 5 կլինի 6 լինի 7 լինի, արդեն խառնվում է, որ ասես ենթադրենք ստեղա ու սկսես լուծել, չէ, այդպես չի ստացվի։ Մանավանդ մի 50-60 ասկի դեպքում ընդհանրենք 47-ում է գնում է, բայց ընդհանրելով ոչի։ Այդ քանդվի քո կազմածը ընդհանրենք 48-ում է, հասկացաք։ Ինչպես։ Ջղայնանաս սակտալ ջախ։ Էս է խնդիրը։ Սրանով կարելի է այստեղ ինչ-որ կոպիտ ասած ինտելեկտը չափելու բանը թեթև, նո մի քիչ համատաբար բարդ է, էլի։ Այնքան իմանալը չէ տեղեկություններ, էլի։
Այսքան մտածելու ունակություն է, էլի, որ ասես այս տիպի խնդրի լուծում է, հա։ Ինտելեկտը չափելու մի հատ էլ կա, ինձ կարծեմ ասել եմ, այն էլ շատ ցածր, եթե 3 հոգով ցուկ են ուտում, մեկը 5 հատ է բռնել, ստուգելուց չգիտեմ ասել, մեկը 3 հատ ու միասին ուտում են։ Համարում ենք հավասար, կտրտում ուտում են։ Կլորթև չի լում, էլի 8-րդ։ Հիմա երրորդը, որ ցուկ չի դրել էսենց ասած, ինքը հանում $8 տալիս է, համարը ցկների գինը։ Սրանք ոնց իրար մեջ այդ $8 արդար բաժանեն։ Այսինքն ոչ մեկը չեմ ասա։ Հա, երևի որ, հա։ 5-3 են դեպքում, որ ցկները առնես գնաս։ Շուկայից առնում տուն ես գնում։ Բայց դերը միասին կերել եք, սա ոսոր իրա փայը համայրա կերել է։ Այս էլ թե բան խնդիր է, բայց մի քիչ կոպիտ ասած 5-րդ դասարանը, հետաքրքիր շարժի տակ բան, էլի ինչ-որ բան ցույց է տալիս, էլի։ Մարդու մեկը 5 հատ ցուկ է բռնում, մեկը 3 հատ։ Միասին ուտում են 3 հոգով, մի հոգ էլ գալիս է, որ ցուկ չի դրել։ Համարում ենք հավասար կերել են, այդքան կարևոր չէ, մեկը մի փոքր կտոր շատ է կերել։ Իրա միասին ուտում են, այսով ցուկ չի դրել, հանում գումար է տալիս։ Ենթադրենք $8, լավ։ Սրանք արդար ոնց բաժանեն։ Ուրիշ վարիանտ էլ կա այս խնդրի, ասում է փայտ են գցում, տականում են։ Մեկը 5 հատ փայտ է գցում, մեկը 3 հատ, մեկը փայտ չի գցում, փողը հանում տալիս, ասում է բաժանեք ձեր մեջ, էլի արդար։ Այսերի մասով։ Հա, դա հիմա լուծել են հենցա կոտորակների բան է ստացվում, ուրեմն մարդա կերել է իշքան 8, 3 հոգ են, այսքան ձուկ։ 8-րդ, հիմա սրա փայից կարևորը իշքան է կերել։ 1/3, դրա եմ ասում, սա համարյա իրանը կերը պրծել է։ Փայով պետք է նայես էլ իրար։ Սրա փայից 3 հոգի են։ Մեկը 5 հատ զուգա դրել, մեկը 3 հատ, մեկը ոչ մի հատ։ Համարում են, որ մոտավորապես հավասար են չափում։ Հա, հավասար են կերել։ Դու կարող ես մեկը 10 գրամ շատ է կերել, ըստ բան չեն, կռիվ չեն անում, խնդիր է, այլ հավասար։ Այս մյուսը փող չդրել 0, հա։ Հանում ես ասած $8 տալիս է։ Ասում եմ, մի քիչ արդար բաժանեք ձեր։ Մարդա կերել են 8-րդ ցուկ։ Չի վայր, հիմա 2.66։ Այս մարդու բաժնից, ով 3 հատ ցուկ է կերել են 1/3։ Սրա բաժնից տեսնենք ինչքան է կերել։ 8/3։ 7/3։ Արդեն երևաց չէ, ոնց պետք է բաժանեն։ Այս պրոպորցիայով, ասենց ասած, համամասնությամբ $7 սրան է, $1 սրան։ Հա, որտեղ սա համարյա իրանը կերել է։ Եղավ, չէ, $7 սա է վերցնում։ Չէ, որտեղ 7 անգամ շատ է։ 5 ձուկ դրածի փայից կերը։ Եղավ։ Սրանը $1 հասնում է, սա արդար բաժանում է։ Հասկանալի է։ Սա դե համատելու չէ, էլի մկների խնդիրը, դա էլի շորինս մի քիչ մտածելու բան է, էլի։ Սրա մի հատ ուրիշ տարբերակը ասեմ լուծեք, ենթադրենք մեկը 6 ձուկա դնում, մեկը 3։ Լանում $8 տալիս է, 8, 18, ինչ ուզում ալնի։ Ոնց բաժանեն։ Լավ կնի գործողություն չանեք, մի անգամից ասեք։ Բլենս մի քիչ մտածեք, էլի, մինչև գործողություն անելը։ Սա մաքրում չէ, երևի։ Մեկը 3 է ստացվում, մեկը 1/3։ Մեկը նշանակենք 2 x Չէ, բանն մի նշանակեք, մաքուր մտածելու բան է, շուտ։ Էլի ինչա։ Չէ, Հա, 9 Մեկին 6։ 16-րդ, մեկը 8-րդ։
Չէ, 10 չի, 9-ա, չէ, այս թիվը։ 9-ը երրորդ։ $9 Էսը սաղ իրան կերել է, լրի փողը սրան է, չեք զգում։ Զվա չէ։ Դո 9 ձուկը, ամեն մեկը 3 հատ են կերել, այս մեկը իրան լրիվ կերել է, այդ։ Վեսը կերել է, սաղ փողը սրան է ասնում։ 0 սիրուն, չէ, $8 մի քիչ խապելու ես էլ կա։ Այնա հետարքիր, որ թվերը դնում ես, ստեղ 0 է լավ, չէ, հիմա ասա 3-2 գրեմ, էլի կլոր թվեր են ստա ասում։ Ասա մեկը 3 հատ հաց է դնում, կամ ձուկա, մեկը 2 հատ, ես գումարի չապ $5 տալիս է, ես էլ լուծենք, թող մնան լինի մի քիչ։ Հա, սրանք ոնց բաժան են։ Դե 3-2-ը սխալ է, չի առետարը, սրանք կերել են։ Հա, 3 հոգի։ Նույն խնդիրն է $5 տալիս, 3 ձուկ, 2 ձուկ ենթադրենք։ Հա, հիմա ինչքան են 3 հոգի, 5/3 է, չէ՞ լնում։ Բանը։ Ահա։ 2-ից անա սրա փայից իշխանակերը, արդեն լրիվ չի հասնում, էլի։ Հա, բանա, 1/3։ Այս մյուսի փայից, հա, դες սիրուն թվերը էլի կլոր թիվ են ստասում։ 4/3, այսինքն $4 սրան է, չէ, $1 սրան, $4 սրան է, $1 սրան։ Հա։ Եթե թիվը հանգարց 2 անգամ մեծ է, սրան բան չի ասնում, եթե 2-4 լինի։ Դա տիպել կան, էլի։ Որտե սա արդեն իրանը, ոսոր ասած, լրիվ ուտում է, էլի։ Լավ, անցնենք տնային, անի ինչը չես ասը, որոնք են։ Մյուս խնդիրները, որ իրար նման են, մեկ ասեք մոտավորապես այս ժամերի նման է, թե չէ։ Որը կոնկրետ ինչ տիպին է։ Սրանք բաղը։ 7400 գրամը վճարեցին 19 մետաղադրամներով, օգտագործելով միայն 200 և 500 գրամանոցներ, քանի 200 գրամանոց մետաղադրամ օգտագործեցին։ Հա, այդ մի քիչ բանի խնդիր, հա, ժամերի, ոտքերի, գլուխների խնդիր է, ոչ մի տարբերություն։ Թվերն է, որ եկեք հավասարումը կազմենք, 2 անայտով բաց մի։ Հավասարումը կազմում եմ, ես մտածելու տարբերակներ եմ հասկանային, այսինքն վերցնեմ մաքսիմում։ Լավ, մի վարկյան, այդտեղ ասա թվերով էսա կա։ 7400 գրամով վճարեցին 19 մետաղադրամներ, միայն 200 և 500 գրամանոց։ Մի վարկյան 19, 200, ըհը, 200, 500։ Միասին ինչքան դրաման կա, դրանք, էդի կա, պտիլնի։ 7400 Չէ, էսի լրի փողն է, իսկ այդ մետաղ… 19 հատ մետաղ։ Ահա, այդ 19 ասա։ X պլյուս 9, հա, մտածելով ասենք։ Մտածելը էսի 5 ոտանի է, կենտանեն։ Լավ, զրոները ջնջենք։ Խանգարող բան են, մի հատ հավասարումը սիրուն գրենք, մնում է չմոռանանք, մի վարկյան 2x գումարած 5y էր, 74, հա, զրոները մեզ պետք չի։ Հիմա այդ անասունները, որ գլխականակն է տալիս ու ոտների կանակ, այն դեպքում ժամացուցերի նման չէր, չէ, 2-ով անում ենք, ենթադրենք ճագարը 2 ոտ ունել, հավերի հետ հաշվում ենք, ժամացույցը հանում ենք պարզապես, 123-ից հանեցինք 100-ը, այստեղ հանելուց հետո բաժանում ենք 2-ի։ Չէ, ճագարը 2 ոտը, ոսոր ժամացույցը ենթադրում ենք սաղ 2 սլաքանի է 100 դարավ, չէ։ Հա, հիմա այդ տիպի խնդիրները ասենք թե x պլյուս y-ը, դու պատական թվեր եմ գնում, բան չէ, ենթադրենք 20 գլուխ ունեն, իսկ ոտքերը աստե հավա մեկ էլ ճագար, 4y-ը, հավասարը, այսպես մի հատ անկապ բան գնենք, 60։ Այս դեպքում, սա
ինչ ենք անում, ենթադրում ենք երկու ոտանի է, ոսոր ստեղ կարել էր, չէ, ենթադրել երկու սլականի է, այս սլակներից պրծնենք, իշքան ավելի լավ հարույց։ Ստեղ ենթադրում ենք երկու ճագարը երկու ոտերը սրա հետ հաշվենք, պետք է 40 տնի, չէ։ Կարճ ասած ես ես եմ անում։ 40։ Իշքան ավել մնաց։ 60-ից անում եմ 40, մնաց 20։ Սլակների դեպքում մեկ է տարբերությունը, ստեղ 3 էր, չէ։ 3 սլական ու 2 սլական, ստեղ 2 է տարբերությունը։ Անի։ Ուրեմն բաժանում ենք 2-ի, որտեղ զույգ ոտ ավելանում։ 20-ը որ բաժանենք 2-ի, կստանանք ճագարների թիվը։ Հաստատ 10 ճագար է։ 10 էլ բան կլինի ստեղ, հա, թիվը են ցալնում, հավ։ Ճիշտ է։ Սա 20 է լավ, սա էլ արդեն բան է լավ։ Համապատասխան 20 եւ 40 60 է տալիս։ Հիմա հանգունորեն ոսոր ասում են ստեղ 3-ով է շատ։ Այս որ հանենք, պետք է բաժանենք 3-ի, այդքան բան։ Նա ենթադրենք այդ հա 20 դրամանոց են, 22 ավրա ինչ է, այդ 0, հա 2 դրամանոց, հա։ Եթե բոլորը 2 դրամանոց լինեն, ստեղ կլներ 38, չէ։ Ահա։ Հա, այնտեղ ավելացած իմ, առաջ թվաբանորեն այդպես են լուծում, էլի, մինչև 5-րդ դասանի կես, 6-ի կեսը, մի հատ X նշանակել չէին թողում մեր ժամանակ։ Այնքան բարդ էր։ Մտքով անդադար պետք է ենթադրես այս գործանի չափ արտադրում, այս ցեխը, այս խանութի չափ ու պատկերացրա մոռացել ենք, հա, որ X նշանակում ես մի անգամից լուծվում է, հա, ասա։ Ես չեմ հասկանում ոնց է լուծում։ Այդ նույն գործողությունն ենք անում։ Ոսոր նույն գործողությունը, ոսոր ստեղ տես ինչ ենք անում։ Երկուսով բազապատկում ենք երկու մասներ։ Ստացանք 38 պատկերացրա, ստեղ 2-ը։ Ու այս տակի հավասարումից հանում ենք։ X-երը կթռնեն, խոսակցական ասած, կմնա 3y։ 3y-ը կլինի 74-ից հանած էս, որ անում եք։ Հա, 38 ինչ է, 36։ Դա 3y-ն է։ 3y-ը 36, ուրեմն y-ը 12։ Հա, ստեղ իշքան ավել է, էլի։ Ժամացը մի սլակ ավել։ Կենթան 2 ոտ ավել։ Ստեղ ի 3-ով ավել։ Ճիշտ է, այդ թվով 300 էր, բայց կրճատենք ֆակտ։ Նույն բանն է, էլի, ոչ մի տարբերություն, դա հավասարումը կարանք կրճատենք, այդ թվերն կարանք փոքրացնենք, 200 դրամանոցը շինենք 2 դրամ։ Ոչ մի տարբերություն չկա։ Պարզ է։ Այսինքն չլինում է հավասարում աղություն։ Հա։ Բայց բաց այդ քանի որ մենք երկուան այդով երկու հավասարում չենք ասում, այս խնդիրները որ տված, այսպես պետք է անենք, բայց դա հեշտ կարևոր չէ, էլի, ասենք 200 դրամանոցները նշենք x, հոսա տեղադրումով լուծելը։ Իսկ հետևաբար այդ 500 դրամանոցը քանի որ միասին բան են, նրանք կլինեն 19 - x։ Այս բոլոր խնդիրները միանայտով հավասարման համար է, բայց դե քանի որ Ես կոնկրետ 7-րդ դասարան չեմ, ես մի քիչ ընդհանրացնեմ, առաջ եմ գնում, մյուսներն ասեմ, այս սիստեմն լուծում, որ ասած մի անհայտով, ենթադրենք սա չենք անցել, սա մեր կողմից կհասնենք 8-ի սկիզբնա։ Ու այսպես կազմում ենք հավասարումը 2 անգամ x, այս 500-ներն էլ կամ 5 դարձած 19 - x։ Ոսո դնենք սա լուծենք։ Մի անհայտով մի աստիճան է հավասարում։ Միշտ հա Ոսոր այդ թեմայի տակ այս ձևով պետք է լուծվել է, մի x նշանակվի, բայց էլ եմ ասում, այդքան էլ կարևոր չէ, որովհետև կոնկրետ այնպես չէ, որ ասեմ, չի կարելի y նշանակել բան, դա մի շաբաթից կամ 2 օրից կամ եւ այլն, հաջորդ տարի որ ասում են։ Եղավ, իսկ թվում է պարզ խնդրեն, իսկ հավասարումներ լուծելուց բանից չդժվարացավ, բան չկար, չէ, այնտեղ շատ պարզ էր, հա, այս խնդիրներն էլ այս տիպի բաներ են, էլի շատ հեշտ էին։ Հասկանալի է, մաքրենք էսը։ Դուք լուծել եք, չէ, շուտ քանակության խնդիրներ բանը, բոլորը ստացվել են աստիկ, հա։
Ես նա որ շարժվում է, հա, նա մաքրելուց է, նես ոչ գրելուց։ Չէ, մարկերով շատ լավ է, էս գրա տախտակեն։ Կավիճովը մի քիչ են չէր։ Քանից նա ժամը կարող է իշորա։ Հա, իշորա։ Հա։ Դա մի քիչ ես մենք կոմետրը չխանգարի։ Հիմա չգիտեմ, մի քանի հոգի ոսոր բացակային։ Հետա քրկա շարժերից ասեմ, թե մի քիչ դասով առաջ գնանք, էլի, այնց առանձնապես։ Մեկ այսօր բանալու ավելի լավ չէ, թե դա քրկա շարժն անենք նորից։ Հա, այդ այն էլ կասենք, այն էլ, էլի, չէ, ես ընդհանուր ասեցի այսօրվա համար, էլի։ Հետա քրկա շարժն էլ կապ ունես, հա տենանք։ Ավելի ավարտենք նոր առաջ անցնենք դասով, այդ չմնա։ Հետի բան, հա, դե այս հետաքրքիր շարժն այս մինակ ոսոր ասած կապ ունեն էլի սրանց հետ այնքան էլ։ Հիմա օրինակ ոսոր ասած լավ մի քիչ ավելի པարզ բան ասեմ, երևի լսած լինեք։ Լճի մակերևույթը ինչ-որ բանով ծածկած է, ամեն օր դա կրկնապատկվում է, էլի ջրի մուրները։ Լսել եք այդ խնդրը երևի։ Ես տերևները ոնց։ Դե նույնն է, էլի, հա, լավ, մի վարքյան ասեմ, այդ շատ տարածված բանը խնդիր է, բիոլոգ էր մենք ասեց, հա։ 30 օրում լճի մակերևույթը լրիվ ծածկվում է։ Քանի օրից է կեսը ծածկվե։ Ամեն օր կրկնապատկվում է, ասես մի հատ լիճ է, հա, ենթադրենք։ Ասես մի հատ ջրի մուր են գցե, մակերեսը 2 անգամ շատանում է ամեն օր։ Հա, 30 օրում լրիվ ծածկվել է, հիմա առաջարկա 15 օրում է լրիվ կեսը, բայց եվ հիշն է ճիշտ է։ Դրա կեսն է ճիշտ։ Ինչի կեսը։ 15 օրի կես։ Չէ, Չէ, այս Պրոգրեսիվ ենք բանում։ հա, հա։ հա, հետաքրքիր է, շատ հետաքրքիր խնդիր է։ Երկուսով աշխատում է Այսինքն 15 օրում ինչքան մասնաց։ Չէ, 15 ասում եմ, ինչքան ժամանակից հետո կեսն է ծածկվե, որ պատասխան իմանանք, մեկի զարմանում եք, ինչպես։ Մի օրում կրկնապատկվում էր, էլի։ Բայց մենք սկզբնականի չափը չգիտենք։ Չէ, այդքան կարևոր չէ։ Հա, ճիշտ կեսը 29 օր է, գալիս է կեսը, մյուսը կրկնապատկում վերջանում է։ Նույնիսկ ես տիպի խնդիր, մի 10-15 տարի առաջ ընդունելության քննության ժամանակ են գցել։ Շշի մեջ ինչ-որ բակտերիա են գցում, կրկնապատկվում է, այնտեղ մի քիչ ճոխացրել են, ոսոր ասել են 8 բակտերիա են գցել, եւ այլն մի 3 օր պակասում էր էլի ավելի։ Այդ կրկնապատկվելու մոմենտով էլի։ Այդ պահը կար էլի։ Դե կեսն է էլի։ Դու հետ ես գալիս լրիվից։ Ունենք մեկ քառորդ անի, ինչքան ժամանակից հետո ծածկած կլինի։ Մեկ քառորդը գիտես, չէ՞ ինչա, 4 մասիկ։ 28։ Մի օր շուտ։ Անպատասխան այդ որ ասում ճոխացրած էր 1/8-ն էր 8 հատ ոսոր բակտերիաներ մի տեսակ, դա 27 անպատասխանում։ Հա, ոսոր վերջից գասել վրազ երևում է, էլի։ Հա, մի քիչ այնս բանը։ Լավ, մի բան էլ ասեմ, հետո մեջում անենք։ 1-ից 31 թվերի Էլի ստուգել ճիշտ մեկին ասեմ, չգիտեմ դուք եք թե չէ, որ բազապատկ ենք։ Կարճ ասած ֆակտորիալ բառը գիտեք, 31-ի ֆակտորիալը քանի 0-ով է վերջանում։ Հասել եմ։ Չէ, դա ես չեմ լսել։ Չէ։ Լսել ես, հա, դե մի ասա եթե գիտես, ասես քանի 0-ով է վերջանում։ Քեզ եմ ասել, հա, շոտ։ Հա, բայց չեմ լսել։ Հա, բայց չասեցի ես։ Չէ, պատասխան հետո չասեցի, թե ես, հա, լավ, երևի կիսատ պրատ ասեցի, հա։ ասես մինչև 30-ը Դες գիտես մեկ անգամ 2, 3, 4 եւ այլն։ Հիմա մինչև 31 բազապատկում եք։ Գումարներ թե բաղադրյալ։ Չէ, արտադրյալն է, ֆակտորիալ, ֆակտոր բառն է, բազմապատկիչ, արտադրիչ, էլի, հա։ 20 0-ով կամ էլ 2 0-ով։
Չէ, կամ որ 22-ից քան մոտիկ են իրար, բայց որտեղ է այդ 20 թիվը։ Այդ 20 թիվը են, որ 10-ից հետո 10-նավոր թվեր են սկսում։ Հա ինչ անում, 11-ը 13-ը 0-ով է վերջանում։ Չէ։ Բա Չէ, ով է 0 բերում։ 3, 10-ը, 20-ը, 30-ը։ 10-ը, 20-ը, 30-ը բերեց։ Բա 5-երովը չի բերում, 5 անգամ 2-ը 0-ա, 5 անգամ 2-ը բոլ-բոլ է, կոպիտ ասած աշճանը, 5-երը դու պետք է հաշվես։ Որտեվ 5-ատ 4-ն էլ է 0-ով վերջանում, 6-ն էլ, 8-ն էլ։ Դու նայում ես ինչքան 5 կա այստեղ։ 10, 15, մի փոքր նրբություն կա։ Աշոտը գիտի, բայց չի ասում։ Այսի 4-ը բազապատկենք 14-ը կա, կարևորը 5-ն է։ Զույգ թվերը լիքն են, ոսոր այս տիպի խնդիրները 2-ը աստիճանները շատ էր։ 5-երի բազապատիկ թվերը, հիմա քանի հատ 0-ով կպրծնի։ 5-ի բազմապատիկ թվերի քան։ Մինչև 31։ 1, 2, 3, 4, 5, 6։ Այսինքն դա սխալ է։ Մեկ քիչ նրբություն կա, հա, փոքր։ Անենք են միջում արդեն է դոկումենտացիան կա։ Հա, օրինակ լավ խնդիր է տոկոսների հետ կապված, դա էլ մի թեթև հուշեմ, այդ 3 հոգու վազելը։ Ենթադրենք սկսում են 100 մետրանոց վազք է։ Առաջինը, որ հասնում է ֆինիշին, այսինքն 100 մետրը հասնում է, երկրորդը 90 մետրի վրա է։ Այսինքն ասած 90 մետր է անցել, սա 90 է։ Էլ չնշեմ լրիվ 100 է։ Հիմա, եթե երկրորդն է ֆինիշին հասե, երրորդն է 90-ի վրա։ Հարցը հետևյալում է կայանում, եթե առաջինը հասել էր ֆինիշին, երկրորդը ստեղ էր, երրորդը որտեղ էր, ինչքան էր անցել։ Մի հատ լուրջ մտածեք ուշադիր։ Առաջի հայացքից որ ասում են շատ արագ, սխալ են ասում իհարկե։ 80-ը որ ասում են, այդպես։ Հա, լավ նկատեց, հա։ 80-ը հաստատ սխալ է։ Ուրեմն 100 մետրանոց վազք է։ Առաջինը որ հասավ 100 մետրին, այս ֆինիշին։ Երկրորդը 90 մետր է անցել։ Որովհետև կարճ ասեմ 90-ի վրա է։ Եթե արդեն շարունակում են վազքը, եթե երկրորդը հասավ 100-ին, երրորդն է 90-ի վրա։ Հիմա առաջինը, հա, դա այս երկրորդ գիծը դրա համար տարա, հա։ Եթե առաջինը 100 է, երկրորդը 90, երրորդը ինչքան էր անցել կամ որտեղ էր, քանի մետրի վրա էր։ Առաջինից ինքը քանի մետր։ Հա։ Այնուց վատ խնդիր չէ։ Հա։ Գիտես պատասխանը։ Այդ մի բաններ որ յակավից ասում։ Ասեն։ Տոկոս հետ կապ ուներ, չէ՞ մի քիչ։ Հա։ Ուրիշ ինչ եմ հարցրել, չեմ հիշում արդեն։ Եկել են ճանապարհների տաշինացին, դրանք ես եմ ասում։ Որը։ Որ 10-15 մետրանոց ճանապարհ էր։ Կոնկրետ չեմ հիշում խնդիրները ինչ եք հարցրել։ Հա, դեմդիմա շարժում է, ծանվորդները, հա, դա ստանդարտ 3-րդ դասանի խնդիր է։ Հա։ Հիմա ես լուծելու համար լավ է, մեկ քիչ բանանամ։ Տոկոս հետ ինչով կապ ունի, էլի, թվում է ընդհանրապես կապ չունի, բայց տոկոս բառը եթե չգիտես, տոկոսը մի քիչ շուտ են ասում, ես 7-ի գրքի մեջ ոսոր սկզբից էլ է, 6, ինչպես։ Հա, 6-ում էլ կա, 5-ի են վերջում էլ ինչ-որ թե 6-ի բանա, նայած էլ այդ գրքերն էլ փոխեցին բան, եւ այլն։
Լավ բանա տոկոս իմանալ էլ։ Անմատ բանկում փող են դնում իմանան էլի տոկոս էլ է գալիս եւ այլն։ Հա, բարդ տոկոսի բանա ձևը այնքան པարզ բանաձև է, որ չարժե այդքան բարդ ասել էլի։ Լավ, հիմա դրանք շատ կարճ ասեմ, հետո կբերենք կապենք այս խնդրի հետ էլի։ Նրա զրոյինը տոկոսն է, նրա զրոյինը տոկոսն է։ Դու զրոյինը մասն է։ Ահա։ 19-ը կեցում է, 0-ին անգամ 0-ը 81-ի վրա, շատ ճիշտ է Արսեն, հա, լավ։ Ենթադրենք ապրանքի գինը այա 20% ավելացավ, ինչ դարձավ։ Այդ ով է հիմա անգամ կդարձնենք, 20%-ով ավելացավ, ուրեմն 20%-ը ինձ թվում է գիտեք ինչ է, բազապատում է 20-ով բաժանում 100-ի, 1/5 մասն է, տոկոս առաջացել է այն բանից, որ չեն ուզի ասել 1/4 մաս, 1/5 հասել են 20%, 25%, 30%, 1/3 բան չեն ասել, կլոր թվեր էլի ժողովուրդը սիրում է։ Այդ արկերը այս բառն հենց ստոից է էլի, սկբից է սենց այլը ստո, ծագում էլի, հետո հավես չեն արել սա գրել, սա չնջել են, ես էլ չեն բերել կագնացրել ստեսս անգամ, ծագումները շատ ալում, ստո բառն է, ոսոր ինտեգրալ էլ ես տարն է, սումա էլ է, որոշալ ինտեգրալ է գումարը, այս տարը մի քիչ ձգել են, էլեա կարապի վզիկով ինտեգրալ է, որոշալ ինտեգրալը դա գումարն է, լավ շեղում չանենք, հիմա աստեղ որ նման անդամների միացում անենք, նա 20%-ը կարճ 17-ական կոտրակով պետք է հասկանալ 0.2 է եղած չեղածը, այս երկուստը որ միացնում ենք, դառնում է 1.2a, այսինքն կարճ ասած, ով ավելանալը շատ հեշտ դարձնում ենք անգամ, եթե ասում են 30%-ով ավելանալ, մարդը պետք է ասի 1.3-14-ականով բազապատկում ենք, վերջ, եթե ասեն 2 անգամ է 20% ավելանում, բանկում փող եք դրել, պետք է վերջնեք 2 անգամ բազապատկեք, քառակուսի, 1.2-ով էլի, հիմա 1.44, այսինքն 44% ավելանում, եթե տարեն 20%-ով ես դրը, այն 4%-ը տոկոսն է, էլի, հիմա շատ դեպքերում իշնելն էլ հակառակն է, 20% եթե իջավ, 0.8 է դառնում մի անգամից, ոսոր 0.2-ը հանենք, լավ, շատ կարճ գրեմ, 0.8, եղավ, հա, հիմա են ես կա, որ ասում է 20 բարսանա 20 իշնի, ասում են նույն գնինգ կա ապրանքը բան, բայց նույնը չի գալիս, 20 բարսանալը արդեն տեսանք 1.2-ով է բազապատվում, 20 իշնելը 0.8-ով, սա տալիս է 0.96, այսինքն 4% ավելի ցածր ալում, եթե մարկերը 100 դրամա մեծ թվի բանա, բաց հետ է սա մեր բանաձև հետ կապ ունի, ապլյուս բա մինուս բեն չի փոքր դառնում, որովհետև սա մեկին գումարա 0.2 է, ապլյուս բե, նայեք սիրուն երևում է, մեկից հանա 0.2, արդեն հիմա մեկի քառակուսի հանա 0.2-ի քառակուսի, ոնց լինի պակաս է, 20%-ի հարցը չէ, 10%-ը բարսանայիշն է, էլ է տենց հալնում, դրա վրա էլ մի հատ լավ խնդիր հիշեցի, ասում եմ մեկի քայլերը մյուսից 10% քիչ է երկարությունը, բայց 10%-ով շատ է քայլանում, ով շուտ տեղ կհասնի, նենց հավասարակ գնում են, չէ, բան անում, մեկը ոսով 0-ին անգամ, 1.1 էլ է, հետ անգնում, պատկերացրեցիք, քայլը մի մետր է, են մյուսինը 90 սանտի է, բայց եսի, որ ավելի հաճախ է քայլանում, 10% հաճախ քայլ անում, 10%-ով իր քայլի երկարությունը փոքր է, ինքը հետ անգնում, այս թիվը դա էլ է 0, հա, 99, ոսոր մի տոկոս հետ ընգնի, հա,
Երկու հատ իշտել բարձանալն էլ իմացա, եթե տարբեր թվեր, մի հատ 20%, մի հատ 30% ավելացավ, էլ ասես փագագծեր բան չենք դնում, շարենք, էլի։ Կարճ ասած, ասում ենք բազապատկենք 1-2-ով, մի հատ 1-3-ով, եթե 30% ավելացավ, եղավ։ Այդ A թիվը, ինչ-որ մի հատ թիվ է։ Եթե բազապատկել գիտենք 1.56, ասում ենք 56%-ով ավելացավ։ Մի հատ սխեմատիկ էլ նշեմ, իմանանք տոկոսը որն է, էլի կոպիտ ասած երկրաչափորեն են ասում, բայց բան չէ։ Ենթադրենք, լավ սլակ պետք չէ։ Տոկոսը պես նշեմ աշխարհության մեջ է դա, չէ՞։ Պրոմիլ 1000-ական մասն։ Հարցերն է, տեսեք, տոկոսից են շատ աշակերտներ բան կա, ասում են, որ շատ բարդ բան է, տոկոսը սենց են, մեկս մյուսից քանի տոկոսով է շատ դժվար է հաշվել հարաբերական։ Այդտեղ տոկոսի հարցը չէ, հիմնականում մասը չեն հասկանում, ինչ է։ Կոպիտ ասած տոկոսի վրա են, էլի բարդում այդ մեղքը։ Եթե մարդ 40 կիլո դարավ 50, քանի տոկոսով ավելացավ։ 50-ից անում են 40, բաժանում 40-ի։ Այսքան մասով ավելացավ։ 1/4։ Եթե տոկոս ես ուզում դարձնես, խնդրեմ, բազապատկի 100-ով, ահա։ Այս տիպի լիքը խնդիրներ կա այդ բաները։ Ինչ է լավ 25%։ Իսկ եթե 50 կիլոն մի հարմա դառնա 40 իշքան իջավ, այսինքն 40-ը 50-ից իշքանով է փոքր, 50-ը հայտարար են գրում։ Սկզբնական վիճակը որտեղ սա է։ Սա որ գրենք, ուրեմն էլի տոկոս են եթե ուզում դարձնել 20%, տեսեք տարբեր թվեր են։ Ուրեմն եթե 25% ավելանում է, 20-ը իջնում է, գալիս է նույն բանին։ Թվին։ Այդ սխեմատիկ կարելի է այսպես պատկերացնել, ընդհանրեն 40-ը այսպես 4 կտոր անենք։ Ահա, այսպես թելա։ 50 դարավ, նայեք, սրա վրա։ Ինքը մոտ սիրուն չարեցի, 1/4-ով ավելացավ, բայց 50-ից որ իջնում է 40, 1/5-ով է իջնում։ Հասկացաք։ Այս հարցը մեկը միշտ փագեք։ Հիմա հարցը ինչ է, այսքան մասով 1/4, 1/5, տոկոս պարզապես փոխում է թիվը ավել են այս հաշկով հասկանալ է 20, 25 եւ այլն։ Իսկ 1/4 ասում ես, այս ինչ բաներ։ Այսինքն դժվարությունը տոկոսի չի, դժվարությունը մասը, որ ասես ինչ մասով ավելացավ, էլ այս տոկոսով չլուծողեն էլ չի լուծի։ Տոկոսի միակ ինֆորմացիան այն է, որ այդ բառը սահմանում ենք թվի 1/100-ական մասը կոչվում է տոկոս։ Էլ ոչ մի ինֆորմացիա պետք չի։ Մնացածը մասը չեն հասկանում, հիմնականում էլի ասում են, որ դժվար է տոկոսը։ Այդ պրոմիլը, որ ասեցի, այդ բառը ընդհանրենք չենք լսել։ Ասենք պրոմիլի բանը ասում է թվի 1/1000-ական մասը, վերջ։ Էլ արդեն չասենք աշխարհության մեջ այսքան պրոմիլա աղի խտությունը օվկիանոսում, այսքան պրոմիլով ավելացա բնակության քանակը, 1/1000-ական, վերջ։ Դաժան ես կոպիտ ասած, մեկը բոգոս ասակ էդ ինչ է, ասեմ 1/50 մասը, էլ վերջ, էլ ուրիշ ոչ մի բան պետք չի, ոչ բանաձև, ոչ բարտոգոսի, բարդ պրոմիլի եւ այլն։ Եղավ։ Տոկոս կոչեցյալը, եթե մարդ գիտի, ինֆորմացիան մինակ էդ է։ Թվի 1/100-ական մասը կոչվում է տոկոս։ Հիմա սա է ուզում ասել, ընդհանրենք 1 է, կամ $100 դրել են, 20% ավելանում է, ահա, քառակուսու մակերես, այսինքն 0.2-ն է սա։ Սա 0.2-ն է այս կտորը։ Ահա։ Հիմա տեսեք, ինչքան սիրուն բացատրվում է։ 20% ավելացավ, դե մակերեսը ոսոր 2 տարի էլի։ Ստե 1/2-ի քառակուսին է դառնում 1/44։ Այսինքն 20% սրանք են, եթե հնի վրա հաշվենք, այս 4%-ը տոկոսի տոկոսն է ոսոր։ Այդ որ ասում են տոկոսի տոկոս, բար տոկոսի բանաձև։ Հա, այսա 0.04-ն է։
0.2-ի քառակուսին պատկերացրեցիք։ Էս է իմաստը։ Տոկոսի բարտոկոսի բանաձևը նո կարելի է էս գրել, ընդհանրենք A-ը ինքը ավելացավ P%-ով, որ սիրուն գրենք, ահա։ Մի տարուց հետո սա է, ընդհանրենք բանկում փող են դրա ավանդը։ 2 տարուց հետո սա է։ 3 տարուց հետո սա է եւ այլն։ Այն տարուց հետո էսա։ Այս կոչումը բարտոկոսի ժամանակը դե ուրիշ բաներ կա։ Ինչի՞։ Բարտոկոսի ժամանակ։ Չէ, հենց էսա բարտոկոսը, տոկոսը։ Բարտոկոսի ժամանակ, այնտեղ որ բաժանում ես մասերը։ Շատ ես, հա, մանրացնում, տարին, ամիսը, հա, դա Եի աստիճան։ Արտադրյալ կա։ Եի աստիճանն ես ուզում ասես, եյով է գալիս, ետովը։ Իա տոկոս բաժանումը քանակի, ընդհանրապես մի տարվա է, հիմա մի ամիս։ Հա, հասկանում, այդպես որ մանր բաժանում ես, հա, դա բան է։ Դա որ անընդհատ է դառնում, արդեն էս եթիվն է, այլ էլերի թիվը 2-7-ը, հա, սահմանետեւության ժամանակ ասեմ, չէ, պրոստը հենց այդ կտորի համար, հա, այդ կտորի համար, հա, հասկացա ինչ մասնախոսքը։ Եղավ։ Շատ խելա բան է, ես քանը Տնտեսագիտության մեջ կա, էլի էս։ Տնտեսագիտության մեջ կա, որ հետ են գալիս, էլի։ Մի տարով էսքան դրածը 6 ամսում իշքան է հետ գալիս, որ արմատով լինեն, մեկինա։ Մեկ շուտ հանես փողը։ մի բան առնես, ինչքան հավաքես քանի տոկոսով որ ստանաս։ Հա։ Դա մի քանի ամիս առաջ ասեցին կամ հա Այսքան փող ես դնում, քանի տոկոս բան անես, որ միլիոնը ասնել, հա։ Մի քիչ էլ ընդ փոխվում էր, ամեն ամիս մի բան էլ ավելացնում էր ոսոր։ Հա, այդքան բան չէ, լուծեցես վերջերս։ Ինչպես։ Փողի 6 ֆունկցիան։ Հա։ Հա, դա այդքան տնտեսագիտության մեջ մանրամասը չեմ խորացել, դա կարելի է բաներ անել, բայց հիմքը այդ է։ Այսինքն բնական թիվը պետք է դառնա արմատ, էլի փոքր բան դառնա։ Հետո այնտեղ նայած ոնց ընդունես, էլի ընդունելու բան կա, էլի։ Այդ ֆորմուլաները ստանալու համար։ Հա, հիմա եկանք տոկոսով մեր խնդրին։ Փաստորեն սրա արագության 0.9 մասն է, 10%-ով քիչ է։ Այսինքն եթե առաջինի արագությունը ես V նշանակեմ, երկրորդինը 10%-ով քիչ է, արդեն 10%-ը 0.9 ենք գրում մի անգամից։ 0.1-ը հանած, եղավ։ Երրորդը այս պայմանից սրա հանում է 0.9-ով անգամ քիչ, 10% քիչ։ Այսինքն դուս եկավ երկու անգամ ես 100 մետրը 10%-ով էժանացրեցինք, ինչ կանգնեց, 81 մետրի վրա, 81 մետրի վրա, այսպես 0.9-ի քառակուսի է, էլի V։ Իսկ 0.9-ի քառակուսին, ոչ թե 0.8-ը, որ առաջին հայացքից սխալ ասում է, 0.81 է, հասկանալի է։ Հա, 100 մետր բան գրել է կրճատումը, այսինքն դու 81 մետրի վրա կլնես։ Եղավ ես խնդիրը։ Նենց ընդհանուր տոկոսներում մի քիչ հետարքիր է, ճանապարհի բանը խնդիր է։ Լավ, ճանապարհից բան ասեմ, ընդհանրենք երկու ավտոմեքենա են, նու վերստենք Երևանի Սևան են գնում, երևել ասացել եմ։ Եթե այստեղ գնացել է ճանապարհի կեսը 70 կմ/ժ-ով, երկրորդը 50 Այս մյուսը հավասարաչափ 60, ով շուտ տեղ կհասնի։ Սա երևի չեմ ասել, կամ ուրիշը կամ ընդհանրապես չեմ ասել։ Հավասար կհասնի։ Հա, ես ասեմ, սա մաքրեմ։ Նույն ճանապարհը հասնում է երկու ավտոմեքենա։ Մեկը ճանապարհի կեսը հասնում է 70 կմ/ժ արագությամբ։ Մյուսը լրիվ հավասարաչափ, ենթադրենք բան չկա։ Լավ, այս կիլոմետր/ժամերն էլ գրեմ, բայց իմաստը նույնն է։ Մյուսը հասնում է հավասար 60 կմ/ժ արագությամբ։ Ով շուտ տեղ կհասնի, ինչի, թե հավասար կլինեն։ Հավասար։ Հավասարից լավը չկա, այնց ասում են, որ սա 10-ով սրան շատ է, սա էլ 10-ով քիչ է։
Մեջին թվաբանական։ Հիմա մի քիչ թվերը ձգենք։ Սահմանը ձգտեցնենք, էլի։ Մարդը որ ճանաչեն, պետք է ճանապարհ գնան։ Էքստրեմալ վիճակի մեջ է, շինենք 30։ Էս էլ անունը։ Բայց ո՞ս կլինի նույնը, ճանապարհի կեսը դու 30-ով այնքան էթաս, իշքան 60-ով ես նույն ժամանակը կլինի, այսքան ժամանակ կորցրեցիր։ Ենթադրենք Երևան-Սևաննա 60 կիլոմետր է մոտապես, այսօր Չարենցավաննա 30 կիլոմետր է։ Դու 30 կիլոմետր ժամով կգնաս մի ժամ, այս մարդը մի ժամ մարդը տեղ է ասա։ Այսքան ժամանակը կորցրեցիր, թեկուզ 90-ով ես գնում։ Արդեն զգացվես, չէ՞ որ հավասար չեն։ Բայց այդ դեպքում 30 չի մնա։ Չէ, ասում եմ, խնդիրը մի քիչ փոխեց, 70-50 են, ես լավ չզգացվեց, ասացիք հավասար։ Մոտիկ թվեր են 60-ի, շատ լավ արեցիք, շատ լավ էլ սխալ էր։ Հիմա ես փոխեցի 70, որտեղ ասեցիք միջին թվաբանականն է կամ 10-ով ավել, 10-ով քիչ։ Ես վերցեցի 30-ով ավել, 30-ով քիչ։ 30-ով արդեն ցույց է տալիս մի քիչ այն չի։ Նա 30 կիլոմետրը դու 30 կիլոմետր ժամ արագությամբ եթաս մի ժամ կտևի, չէ՞։ Արսեն։ Հա, այս մի ժամում հասնում է արդեն։ Ես էլ այսքան։ Elə մի քիչ ծարայեղ գցեմ, էլի։ Ասենք թե նա։ Դե 60-ով շուտ է ասում։ 30-ով լավ երևաց, բայց կարող է շատ ավելի լավ երևա, եթե 119-ով գայս ես Չարենցավան փջանում է, մեկով լավ հրում եք ավտոն։ Մի 30 ժամ պետք է հրեք, չէ՞։ Հա, դա արդեն լավ երևաց, չէ՞, որ սա առաջ է հանգնում։ Կամ 120-ով գալիս ու կանգնում ես։ Եղավ։ Եկեք թվերով էսի թեկուզ բան անենք։ Թվերով հաշվենք, մի ժամ է, չէ՞ տեղ ասում 60 կիլոմետր։ Սա 30 կիլոմետր, այս թվով սիրուն հաշվենք։ 30-ը բաժանած 70 հանրաշին էլ ցույց կտա կամ թվաբանությունը։ Սա 30-ը բաժանած 50։ Այն առաջի դեպքը։ Հա, այս լավ խնդիր է, բաց չի։ Սա սրան նման էլ կա, էլի։ Հա, այս կարելա, գիծը երկար քաշեցի, կրճատ էինք, չէ՞։ Շքան կարակ շուտ կրճատ։ Հա, զրոները կրճատում ենք 10-ով, չէ՞։ 3/5, 35, 15, գումարած 20, մեկը լավ է։ Հա, 36, 35, թեկուզ շատ քիչ մեկից մեծ թիվ է, չէ՞։ Մեկ 35-ով մի 3 րոպեի տարբերություն կա։ Բայց ես շատ սարսափելի է, էլի մեկով ու 119-ով։ Իսկական տարբերություն է տալիս, բայց հանրահաշվը թեկուզ ես փոքր թվերի վրա ցույց է տալիս։ 6-ը դու չէ, էսի ժամանակը մի ժամից շատ է։ Ես ցույց տվես, հա, թվերով ես ցույց տվեցի մի ժամ, 1:35 ժամ։ Ու 2 րոպե, հա, 2-ից մի քիչ քիչ ունի, բայց 60-ով բան է։ Մի հատ ուրիշ խնդիր ասեմ, նույն մոտորը աշխատելու զորությամբ նավ է, մի հատ գետով է գնում գալիս, մի հատ էլ լճով։ Ինչ-որ նավը հանգիստներ են, ստեղ գետի հոսանքի ուղղությամբ գնում է, գետի հոսանքով հետ է գալիս։ Այս մյուսն էլ լճով է գնում։ Իրա սեփական արագությունը նույնն է։ Հոսանքի արագությունը։ Մեկ հանվում է, հիմա ով շուտ տեղ կհասնի։ Գետով գնացող։ Գետովը շուտ, չէ, ըստեղ հասնելը, չէ, գնա գա։ Հա, գնա գա։ Գնա գա։ Ով է շուտ տեղ հասնում, լճով գնացող եկողը, թե գետով։ Նմանատիպ բան է, խնդիր։ Դες նույն բանն է, հենց այդ է հարցը։ Վերստեն, նայ, Հա, ուրեմն երկի։ նույնն է, այս ենթադրենք 60-ը մոտորի բանն է, 10-ն էլ գետն է։ Կարող շատ արագ հետ չկարող ասես։ Հա, բա 60, էսի 70-ով գնացել, չէ, նույն բանն է, 50-ով հետ եկար։ Հեսա։ Էսը որ ծալած է, ինչպես անը։ 30 կիլոմետր է, չէ՞։ Հա, այս հաշվարկը Հա, լրի 60 կիլոմետր է, մեջտեղը 30։
կոնկրետ հաշված է այս թվերի համար, սրանց համար հաշում տարբերությունը շատ կլինի, էսի որ հաշում, արդեն սարսափելի կլինի։ Իսկ մի ժամը, իսկ 30 ժամ է, սա թվես է շուտ հասնի, ինչ անենք։ Այս ընդհանուր լուծումը Ընդհանուր, հա, ընդհանուր տարերով կապացուցեմ։ չէ, այս գրածը։ Այս գրածը մենք ստացանք, որ առաջի դեպքում, եթե գնացել է 70-ով, 50-ով, տևեց այսքան ժամ։ Իսկ երկրորդ դեպքում, երկրորդում հաշվելու բան էլ չկա, 60 կիլոմետր է, 60 կիլոմետր ժամ արագությամբ։ Տևեց 1 ժամ։ Հասկանալի է։ 36-35-րդը մեկից մեծ է, համարը չմեծ է, էլի, անկանոն կոտորակ են ասում։ Այստեղ պրոստը պետք է բանաձև իմանալ կիլոմետր ժամի այդ բանաձև։ Դե, հա, այս բանաձևը, դե դպրոցի, այս թվում է բոլոր տեղ վեն հավասարը, էսը տեի։ Միավոր ժամանակում, հա, տեն հավասարը էսը բաժնած վեի։ Միավոր ժամանակում անցած ճանապարհն արագությունը, հա, այս թվում է դե բոլորն է ծանոթ, հասկանալի է, չէ։ Այս էլ լրիվ նույն խնդիրն է։ Բայց լավ ինչ է գետով գնալ գալը, բաստես օգնում է, աստե վնասում է։ Ես սեփական հոսանքը խանգարում եմ գալու։ Դե ես էլ օգնում է։ Դե ես նույն խնդիրն է, կարամ ես 10 շինեմ 30 ես դառնա, կարամ 59 շինեմ սա դառնա, չէ։ 59 թափով գալիս է, աստե 1 կիլոմետր ժամ։ Կարամ 160 շինեմ, իսկի հետ չկարանա գա։ Որ 120-ով գա կագնի։ Հələ մի բան էլ կարամ գետի հոսանքը մի քիչ ավելի շատ շինեմ, 60-ից ավելի 65 բան հələ հետ քշի տանի։ Ոսորեսի 130-ով գաստե, ձեր ասած միջինը, մինուս 10-ով հետ գա, 10-ով։ Էլի միջինը ասում եք այլի ճիշտ է 135 դրամ արել մարդու ճանաչելու համար հետո պետք է ճանապարհ է տա ծառայ դեպքերի որ ձգտեցնում է սահմանների տեսությունն է արդեն սխալները վռած երևում են հիմա եկեք սրա մի թեթե բացատրություն տանք դա թվերով երևաց մի քիչ կոպիտ ասած ֆիզիկորեն էլ չէ հենց էլի ասում են համամարտկային արժեքներով Գնալուց գետի հոսանքի ուղղությամբ գետը օգնում է, հետ գալուց գետը վնասում է, ինչու է արդյունքում վնաս ելնում, ժամանակով հետ անգնում, այդ կարող եք բացատրելի շոց, տեից ակա, ինքը այստեղ շուտ է ասնում, չէ տեղ, հետ գալը երկար է, այսինքն գետի հոսանքից գնալուց քիչ ժամանակ է օգնում, հետ գալուց երկար ժամանակ է վնաս տալիս, Դրա համար արդյունքում վնաս է ալնում։ Հասկացաք չէ իմաստը, բացատրությունն է, որ թվերը մի կողմ թողենք։ Հա, ասում են օգնում վնասում, ոսոր վերջացավ։ Իրար ոչնչացուցը չէ, երկար ժամանակ վնաս է տալիս, կար ժամանակ օգուտ է տալիս։ Եղա դրա համար արդյունքում լմա վնաս։ Հիմա կարելի է թեկուզ սա գետի բանով խիստ ցույց տալ բանաձևը ոնց է այդտենց ոսոր տոկոսներն A + B A- B եղավ համարը նույն բաները ստեղ է լինում հիմա տեսեք ժամանակները համեմատենք ուրեմն եթե սեփական արագությունը նավի նշանակեմ V գետինը ու սա գետ գրենք սա է սեփական նկատի ունենք կանգնած ջրում, լճում էլի սեփական արագությունը բառերն են էլի հիմա լճովը տեսնենք ինչ կլինի լճով մի անգամ էս քանի որ արագությունը նույնն է 2s իր սեփական այսինքն մոտորի այս է ժամանակը իսկ գետովը գնագար հա ընդհանուր նշանակում եմ էս էլի միտքը բարձա գետովը նո մի քիչ կարճ եմ ասում որ այդքան է կա էլ չգրեմ գնալ գալ էլի հասկանալի է S-ը բաժանած V + U-յա այո մյուսը V - U
Այստեղ կարելի է ինչ-որ բան անել։ Ընդհանուր հայտարար էլի մեր սիրած v քառակուսի մինուս u քառակուսի կլինի։ Ամենտեղ պետք է գալիս, էլի a քառակուսի մինուս b քառակուսի բանաձև է երկուսը։ Դե բաժանում ենք սրա բազապատկում սրանով, կարելի է s-ն էլ ընդհանուր հանել։ Կստացվի v մինուս u գումարած v պլյուս u։ Ստում ես պայրը բարձր չէ, ես բաժանում ենք սրան սա ենք ստանում։ Ուերն է հելավ եղավ։ Հա։ Ուերն էլ եղավ, տեսնենք ինչ է մնում։ 2s ու v։ Չէ։ Հա։ Հիմա համեմատենք։ Համեմատելը այսինքն եկեք ես մի անգամից ցույց տամ, որ այս ժամանակը ավելի քիչ է։ Ես նշան չդնեմ, ապացուցենք քիչ է 2s v-ն բաժանած v քառակուսի մինուս u քառակուսի։ Համարիչի թիվը ավելի փոքր է։ Հա, հիմա տեսնենք, մենք սա մաքրենք։ Հա, դե հայտարարի բանը, բաց հետո կարանք համարիչ անենք։ Լավ, այս երկուսը 2s-ը մաքրենք, ստացվում է 1v, ստեղ ստացվում է v քառակուսի մինուս u քառակուսի։ Դրական թվեր են, բազապատկելուց այս նշանը չի փոխվում, հիշեք, բացականի դեպքում փոխվում է։ Ինչա դրական են գետի արագությունը սովորը վերցնում են փոքր էլի սովոր արագությունից հետ գալիս է։ Եթե հետ էլ վերցնեմ ավելի մեծ է, արդեն բան կլինի, հարը կլինի։ Հիմա բազապատկում ենք, ասես խաչաձևով որ ասեմ, v քառակուսի մինուս u քառակուսի ալնում, փոքր է v քառակուսուց չէ հաստատ, մի բան անում ենք։ Եթե սա 0 է, նոր իրարն ավար, 0 էլ է, ուրեմն լիճ է դառնում գետը։ Կամ է կարելի է սա էլ ջնջել, կամայական թվի քառակուսին, եթե դեմը մինուս նշան դնես, կամ էլ այստեղ բազապատկում ենք բանով, մինուս 1-ով, սա էլ մանրամասանը, կստացվի ու քառակուսին մեծա 0-ից, որը ճիշտ է ցանկացած 0-ին ոչ հավասար ուի դեպքում, դաժե բացականների դեպքում։ Այս էլ խիստ մաթեմատիկորեն ապացուցեցինք, էլի, բաց այդ վերլուծելով, հասկանալի է։ Այստեղից սկսած մաքրեմ։ Տարածված խնդիր է, վատ էլ չէ, էլի, ֆիզիկայի, մաթեմատիկայի խառնուրդն է, էլի, երկու տեղն էլ կա։ Շուն չորերի խնդիր կա, Չորանում էր, չէ։ Դա լավ էլ բան ուշիր։ Վարունգի 99%, այս տոկոսից ենք, չէ խոսում։ Ունես թան վարունգա 99%-ը ջուր է։ Բերում են պահես բան կամ դնում են, լավ չորանում է, դառնում է 98% ջուրը։ Սկզբից ենթադրենք մի տոննա, լավ 100 կիլո բերել են, ինչքան կմնա։ Օբշե 100 կիլո առել են, էլի ջուրը չէ։ Վարունգի մեջ էլ մրգերի հետ համեմատ ջուրը շատ է։ Թվալով ինչքան կմնա, հետո նոր կլուծենք։ Թվալով 98 կմնա, բայց հա, 100 կիլոից ինչքան կմնա։ 99-ից պետք է հանենք 98-ից։ Հա։ Ձեզ ի՞նչ է թվում նորիկ, հաշտ։ Իստում որ հեշտ պատասխանում սխալ ալնելու։ Չէ, էլի մոտավորապես, անը ինչքան կմնա, ինչ ես մոտ։ Քաշը ինչքան կընկնի։ Ձեր անունը չգիտեմ։ Վահագ, հա։ Վահե, հա, Վահե լավ անուն է։ Հա։ Աշոտի նման։ Փոքր տոմսանը Վահե է։ Համար եմ ասում կատակը։ Նու մոտապես թիվ ասեք, ինչքան կմ։ 97 Լավ, 97։ Լավ, այլ է, հիմա։ Որ ասես թե ինչքան ոտ կա, տարբեր թվեր են ասում, ինչքան կմնա անը։ Մի բան ասա։ Չէ, մի լուծեք, ենեց ես գալով, աշոտ ինչքան կմնա։ Դե բան չի մնա։
Լավ չեք ասում լուծեն։ Դա մոտավ մի թվա 99-ի կողմը 98 իշքան։ 90 թե քիչ թե շատ։ Վայ։ 99 լավ է։ Իշքան կմնա։ 100-ի մեջ 10%-ով պակասելու է կիլո։ Դա վերջը։ 93։ 90-ի անը։ Արև ճիշտ է։ Աշոտը ձեն չի անում։ Դու ես պրծած, իշքան կմնա։ 90-ի կողմնակից ես։ 100 կիլո կմնա, լավ ասա։ Լավ ես կարճի 90-ից 97։ Հա։ Բայց մեկը գասի 50 կիլո կմնա սաղ։ Կհավատակ։ Պետք է որ հավատակ։ Կես անգնում։ Նայեք։ Երկու աղբեր են, 2 տարեկանը, մի տարեկանից մեկով է, չէ՞ մեծ, ամբել 2 անգամ։ Բայց 99-98-ից մեկով ամաց, բայց 1.000 սիմիշկան անգամ։ Մի քիչ նման է, էլի դրան։ Լավ, 99% ջուրը, պիտ մասը, պտղամիս են ասում, 1%։ Հա։ Այս էլ 2%, չէ՞։ Հիմա 100 կիլո պին մասն ամանում, ջուրը գոլոշ անում, բան անում։ Որ թվի 2%-ն է հավասար 100-ի 1%-ին։ 50 կիլո բան ամանում սաղ։ Պատկերացրեցին։ Պտղամսը կարելի ասել պահպան օրենք կա, ջուրը գոլոշ անում է հեչ։ Ոսոր ֆիզիկայում իմպուլս էներգիան ասում, այսպես գրում են, միսը հավասար է մսին։ Պտղամիս կամ ասենք, չոր մասը, կամ չոր մասն ասում։ Ես նշանակում եմ իշքան մնաց x։ Խնդրեմ, x անգամ չոր մասը 2%-ն է, 2-ը բաժնած 100-ի։ Հավասար է ստեղ 100 կիլոյա 1%-ը։ Շատ սիրուն հավասարումը լուծում ենք, x-ը կրճատել բանը գիտեք, ստացվում է 50։ Եղավ։ 50 կիլո է իրոք մնում։ Որը մի քիչ դժվար է պատկերացնել։ Ուրեմն ինքը 100 կիլո է, որից 9 ջուր է։ 99%-ը 98 ջուր է դառնում, բայց այդ չեմ կհամատում, էլա եղբայրների տարիքները, 2 տարեկանը, մի տարեկանից քանի անգամ ամեց, 2 անգամ։ Միսն է, չոր մասն է ընդամենը 2%։ Եղավ անը։ Իսկ չոր մասն ենք բան անում, կարա գրեք պտղամես կամ չոր մաս։ 50 կիլո կորում է։ Միշտ ասում են, մի տոննա բերեցին, 500 կիլո է մնում։ Հավասարումը լուծենք, ոնց լուծենք, ասա։ Այս 100-ը, 100-ը տեթա, այս 100-ը թո չխռովի։ Հա, 2x-ը, 100, x-ը 50։ Հավասարը կազմելը սկզբնական պտղամիսը, դե ինքը չի կորում գոլոշանում, ես իմ ջուրն է գոլոշանում, նույնը աղի բանը, այս տիպի լիքը խնդիրներ կան։ Եղավ։ Հա, որպեսի մնա 2%, պետք է 50%-ը նվազի։ Հա, 50%-ն գնում է։ Հենց էսի կա սնկի համար է, էլի գրած։ Լավ, մի հատ կշերքից ասեմ, ես սխալ կշերք ալնում, լծակ նժարավոր ավելի ճիշտ է։ Մի կողմը դնում ենք 4 կիլոյա կշռում։ Հետո հանում ենք 4 կիլո, այսինքն ստե 4 կիլոանոց կա դնես, հավասարելն է։ Մյուս անգամ էլ, որ կշռում ենք, ոսոր 9 կիլո է դառնում, այս մյուս կողմը դնում ենք։ Իրական կշռը կարող եք ասել իշքան է։ Մի հատ դնում ասա։ Այսպես բանը կշռքը լավ չի աշխատում, կշռումը ասում է 9 կիլո, ասում է չեղավ։ Դա փոխին դե էլի, տնանք ճիշտ է աշխատում կշռքը։ Հա։ Չէ։ Մի քիչ մոտիկա բանը, հա։ Այնտեղ կշռումը 4 կիլո է ալում։ Դուք խափում ասում է 9 կիլո է, ասում ես չէ, համաձայն չեմ, մի հատ շուրտու այս մյուս կողմը դե, եթե 9-ը, դնում ես 4 կիլո է։ Բայց ռեալ թիվը կարաս հաշվես։ Այսինքն սխալ կշերքով դու կարաս առևտուր անես։ Միջին երկրաչափականն է, թվաբանականը չի։ Չէ, գումարած չէ, երկրաչ 4 հատին արմատ ես անում։ Հա։
Նույնիսկ ֆիզիկայից եթե լսել եք բան մոմենտը, բազուկը ինչա եւ այլն, դրանով շատ սիրուն ստացվում է։ Ժամանակ ունենք, չէ՞ երևի։ Այսպես բան չեմ անում։ 10 րոպե։ Հա, 6 ասել։ Հա, 6-ը կա, էլի մոտիկա։ Բայց թվերը որ բանել է, այդ մոտիկ դեպքում միջընթվաբանական ու երկրաչափական մոտիկ են, էլ հիմա որ սա մեկլն է, ասել ուրիշ թիվն է, 100-ն է, մի քիչ լավ չի լինի։ 50-ը չի լինի, 10 կլինի։ 1 կիլո էլա, 100 կիլո էլա։ Լավ, բերեք լուծենք, հա, ենթադրենք ինչ անենք, սա ռեալ իր զանգվածը եմ նշանակենք, սիրում են նշանակել։ Հիմա այս դեպքը բանենք, ենթադրենք սրա բազուկի երկարությունը, լավ, L1 գրեմ, սա L2, մոմենտների կանոն կա, էլի։ Հա, ուժ անգամ բազուկը դե հասկանում եք։ Ուժը կամ MG-ը M եք վերցնում, ուժը կրճատվում է, էլի։ Իշքան ուրեմն կարճ է, այդքան ինքը ծանր պետք է լինի։ Տվես երկուսը արտադրյալը նույն թիվն է, մոմենտը։ Մի քիչ ավելի բան ասեմ, աշպտող մոմենտը հավասար է ձախ պտտող մոմենտին։ Հիմա մեր դեպքում, հա, նո այստեղ գրեմ, M անգամ G-ը չգրեմ, էլի, L-ը, L1-ը հավասար է 4 կիլո անգամ L2։ Մի հատ էլ այս դեպքի համար գրեմ։ Արդեն տեղերը փոխեցի, M անգամ L2-ը հավասար է 9 անգամ L1։ Ստեղ լավ է, լավ չենք բաժանում, կբազապատկենք։ Ճիշտ է, անհայտները շատ են երևում, բայց կրճատ։ Դե մոմենտ բարը մի հատ պետք է իմասի, լավ բարը չիմասի, գոնես ուժ անգամ բազուկա կոր, հա։ Դե ամենայն դեպս ես ասեմ, մի հատ ուրիշ խնդիր կասեմ, ահագին նմանա, ես որ բազապատկում ենք, ստասում է M քառակուսի L1 L2, դրա համար ասե ֆիզիկայի բանը, 4 հատ 9, չէ, հավասարում են, աչա, ձախը, բազապատկում ենք, L2 L1, այս խանգարող L-երը գնում են, ուրեմ M-ը ստասում է արմատ, հա, սա միջին երկրաչափական է, այս սա սրանով, սա իրարով, հա, աչու ձախ մասերը հավասար են, կարամ ես ընցել բազապատկում, բայց օգուտ չի տա, եղա 6 կիլո է իր ռեալ քաշը, եղա, շատ բան է, ես բազուկով, ես այդ լրիվ լուծույթների խնդիրները, կամ ես չորանալը, կամ դու երկրաչափության մեջ էլ կա գծերի երկարությունը, կամ տնտեսագիտական խնդիրները կան են միջինը, որ մեզ կինը, լրիվ հանգում է, որ ասած մի բան է, էլի մտածելու, այդքան իրարից տարբեր չեն։ Բազուկը, եթե, նո ես կշեր կա ենթադրենք, ստեղ բան է դրած կշրում են, սա անը ուժա, որը, ուժի ազման, նո պտտման առասկից, ուժի ազման գծին տարած ուղայացը, էդ է բազուկը, ոսոր է սորական ոսկու կշերտեր բաներ կան, էդ հեռավորությունն է, էլի, սրա բազուկը աստեղ էլ մեկա, սրան է կար, եթե հավասար է բազուկները, քաշերը հավասար են, եթե սա կարճ է, սրա քաշը պետք է շատ են, էլի, դրա համար ես դրդերը որ կան, ես չեն ստեղ շինում, ստեղ չեն շինում, ես հեշտ է բացել, բազուկը մեծ աստեղից ստեղ։ Եթե մեծ ուժեղ մարդ ստեղ ես բրդի, փոքր երեխան ստեղից կարա պահի։ Տարվակ աշխատանքը շատ է։ Նո աշխատանքի մոմենտն է, մոմենտը, կարևոր մոմենտն է, ուժը այդքան, նո ուժը ու բազուկի արտադրյալը պետք է նույնն լինի։ Այդ լրի բաները, ռուշկաները, որ ասում են, աշխատում են հեռուն։ Ոչ շատ դժվար է ասել, թե ես բերես առանցքից անես, ընդհանրապես ինքը չի շարժվել։ Պատկերացրեք ուժը ստելնի, փոքր թվա, մեկ էլ ստելնի։ Չի պատտի, քաշը կփոքի։ Հասկանալի է։ Մի հատ լավ սրա վրա խնդիր ասեմ։ Հատ էլ հիշեմ տնային կտանք։
Այսպես էլ վատ չէր, որ չորանում է։ Էդի դու ասեցիր։ Այս հիշում Հա, հիշեցել, հա։ Ազլա պատկը մի քիչ թվում է այն չէ, 90 կիլո, 95-ը լավ շատ իջակ 90, բայց փաստորեն 50 կիլո է, այլ։ Հիմա այս տիպի խնդիր կա, ասեմ, այդ AB քաղաքներ շատ են սիրում, հա։ Ընդհանրեն երկու մեքենա դեմ դիմա շարժվում են, միտեղ հանդիպան։ Հանդիպումից հետո այս առաջինը 4 ժամ աստեղ հասնում։ Այս մյուսը, ասենց անում, միաժամանակ են դուս եկել հանդիպեց, այս մյուսը հասնում է 9 ժամից։ Ինչքան ժամանակատևել, որ հանդիպել են։ Կիսա ոչ ստանդարտ, չէ, տարած։ Հա, միաժամանակ դուս եկել են, ցեք հետում հանդիպել են, հանդիպելուց հետո սա 4 ժամատեղ ասել, սա էլ 9 ժամում։ Այս ժամանակին չի հավասար նույնն է երկուսին էլ։ Հա։ Ճանապարհները XY նշանակի են։ Չէ, նույն խնդիրն է։ Նույն խնդիրն է այն։ Նայեք, տարրեն է փոխում։ Այս առաջին արագությունը V1 գրեմ։ Երկրորդինը V2։ Հիմա նայեք ուշադիր։ Այս ճանապարհի վրա հավասարացնում, ասենք թե գրեմ AC-ն հավասար է։ Так V1-ը, որը հավասար է 9 հատ, հեսա արդեն V2-ով նայեք է, հանդիպելուց հետո, 9 V2։ Հետո, ես մյուս ճանապարհի վրա հավասարացնեմ, CB-ն հավասար է V2-ը, որը հավասար է 4 հատ V1։ Սա մոռանում ենք, լրիվ նույն բանն է, տարրեն է փոխվել։ 4 հատ էսի V1-ով է, էլի անց է, ես էլ V2-ով։ V1-ով սա է գալիս։ Հա, շարունակում է, էլի նույն արագություն է սա։ Էլի բազապատկում ենք, V1, V2-ը կրճատում է, էլ չգրեմ, էլ մա տեք առակուսը, սա շատ ալնում ընդունել ցանկություններին բանը։ Ուրեմն սա անցել է լրիվ ճանապարհը 10 ժամ, չէ՞։ 6 ժամ, առաջինը 10 ժամ, երկրորդը 15 ժամ։ Ձեզ համատեղ աշխատանքի խնդիրներ հարցրել եմ, թե։ Ուրեմն մի բրիգադը առաջը 10 ժամ այս որ գործանում, մյուսը 15 ժամում։ Միասին աշխատեն, ինչքան ժամանակից կպրծնեն։ Սրա պատասխանն ասել եմ։ Հաստատ 25 ժամ է։ Չէ, 25 չի։ Ժամից հաստատ Քիչ է, էլի, բայց գումարում կիսում 12, չէ։ Անում մի բրիգադը 10 ժամ է գործանում, մյուսը 15, միասին աշխատեն, ընդհանրենք թե սվաղում են, երբ կվերջացնեն։ Նույն գործը։ 6 ժամ։ Լրիվ նույն խնդիրն է։ Թվում է սա համատեղ աշխատանք, սա ֆիզիկա, սա ճանապարհի խնդիր բան, լրիվ նույն բանն է։ Սրանք միասին ընդհանրենք ճանապարհը ինչ, քանդում են կամ ասֆալտ են անում։ Միասին 6 ժամ են անում։ Առանձին այդ գործը 10-15 ժամ։ Եվա։ Դրա համար միասին աշխատելով իրանք 6 ժամ կվերջացնեն։ Նո համատեղ աշխատանքի բանաձև են գրում, մեկը բաժնած 10-ի գումարած բան, որ պետք չի։ Հիմա այսինքն համատեղ աշխատանքի այս բանի խնդիրը նույնն է։ Հիմա մի քիչ կարճ ձևի կասեմ, վերցնենք 30 ժամ։ Այս բրիգադը 30 ժամում այդպիսի քանի գործ կանի, 3 հատ, չէ՞, 3։ Այս բրիգադը 2 գործ, միասին կատարեն 5 գործ։ Եթե 5 գործը 30 ժամ են անում, մի գործը երբ կանեն 30-ը բաժնած 5-ի։ Մի անգամից 6-ը երևաց։ Այսինքն կարող ինչ-որ կլորքի վերցնենք ու Հա, էլի, ոսոն հայտարարի բերեմ կլանությունն է դա, ամենափոքր ընդհանուր, կարել է 60-ը, բայց փոքրն է վերցնում։ Օրենքով զենց ուրիշ ձև են լուծում, ամբողջ աշխատանքը ընդունենք մի և այլն։ Նա մի հատ էլ ասեմ վերջացնենք, երևի ժամը անցել է։ Ընդհանրենք մետրո եք նստում, էսկալատորով իջնում եք։ Եթե կանգնած եք,
էսկալատորը տանում է 10 վայրկյան է տևում։ Եթե էսկալատորը փճացած է, քայլում եք 15 վայրկյան։ Հիմա այդ նույն տեպով էսկալատորն է աշխատում, դուք եք քայլելով գնում եք։ Ինչքան ժամանակում տեղ կհասնեք։ Եղավ խնդիրը։ Մի հատ դուք կանգնեք իջնում ես, մի հատ փճացածը քայլում ես, մի հատ էլ համաշխատում է, համ քայլում։ 6 վայրկյան, լրիվ նույն խնդիրն է։ Այսինքն արագությունների գումարման օրենքն է։ Նրա արագությունը գումարման քո արագությանը, նույնն է հեսա։ Հիմա տեսեք, ստեղ լմա հեսը բաժնաստեի արագությունա, չէ, հեսը էսկալատորի ճանապարհը։ Հեսը բաժնաստեի 1, գումարած հեսը բաժնաստեի 2։ Ստեղ քանի որ կրճատվում է հեսը, մաթեմատիկայում այս տիպի խնդիրներ լուծելուց, ասում են եկեք ամբողջ ճանապարհը ընդունեք 1 միավոր եւ այլն գնում են, բայց ինքը պրինցիպը արագությունների գումարման խնդիրն է։ Այս խնդիրը լուծելուց ասում են ամբողջ ճանապարհ չէ, աշխատանք ընդունենք 1, սա որ 10 ժամ է պրծնում, հետեւաբար նա 1 ժամ կանի 1/10 մասը, այս ձևը էլ է բացատրում, մյուսը 1/15 մասը, հետեւաբար եթե այսքան մասն է սա կատարում, սա էլ մյուս մասը, այսպես x ժամում կպրծնեն։ Հետևաբար ինչ են ասում, x անգամ 1/10 գումարած 1/15-ը ամբողջ աշխատանքը վերջացրեցինք։ Հետո սիրում են x-ը տակը գցել, նման 1/10 գումարած 1/15-ը հավասար է 1x3։ Լրիվ նույն բանն է։ Ստեղ պարզապես t-ա գրած, ստեղ x-ա։ Սկզբունքը նույնն է։ Ահագին խնդիրներ կան, ոսոր այդ լողավազանները 2 հատ բանով լցում են, շլանգներով այսպես ասած։ Մեկը լցում է 10 ժամ, մեկը 15, երկուսը միասին պահում ես, լցվում է, 6 ժամ։ Մեկը կարող է խողովակով բան անել։ Մեկը քաշում է, էլի լցում է, մյուսը դատարկում է։ Այդ էլ հանում ես։ Այդ էլ դուսագրած էսկալատորը հակառակ վազում ես, էլի նույն բանն է։ Պարզապես արագությունը հանում ես։ Որ ընդհանուր նայեք, իրանք պրինցիպը այտենց նման են, էլի շատ նման են։ Դրա համար մեր երկու բան ասես, լծակի կանոնով որ ասել, այստեղ բերես խփեց։ Բայց ասեմ, լրիվ լուծուչների խնդիրները վարկանական գնում են, լրիվ այդ համաձուլվածների խնդիրները գնում են։ Երկու ջրերի խառնելու ջերմաշճաների խնդիրներ կան, 20 աշճանի 10 կիլոանոց ջուրը խառնում ես, 5 աշճանի այսքան ջրի այդ խնդիրները հասնում են։ Այս սեղանի ինչ-որ բաներ կա, էլի, բացի միջին գիծը, որ ինքերի գումարի կեսին է, մի հատ պատահական տեղով գիծ տանում ես, դրա երկարությունն էլ է դուրս գալիս։ Տնտեսագիտական, որ այսքան ապրանք ես գնով ես ծախ, այսքան ապրանք ես գնով, միջին գինը տիշկանը, այդ էլ է մտնում մեջը։ Այսինքն ասածս շատ ընդհանուր է, էլի։ Սա մաթեմատիկան հանգում է մի հատ ինչի մտածելու։ Ուրիշ ոչինչ բան։ Բանաձև են ասում, են ասում, հիշում ենք, չենք հիշում եւ այլն, բայց այդ չէ էլի մաթեմատիկան, ոչ թե ֆիզիկան։ Մի հատ մտածել է։ Լավ, դե տնային են հի խնդիրներից բան կար, որ անեիք, կամ այս խնդիրները առաջ գնացեք, երկու բան էլ երևի ասեմ։ Ունեք 10 աստիճան, սովորական աստիճանից, կարաս մի հատ բարձրանաս, կարաս 2 հատ, երբ ուզես։ Ծերից ծերել կարաս մի հատ աստիճանը ունես, կարաս 2 հատով, կարաս մեջտեղից փոխես։ Ասեք ինձ քանի վայրանտով կարելի է, լավ խնդիր այլ է։ Քանի տարբեր հնարավորություններ կան 10 աստիճանը բարձրանալու, եթե դուք իրավունք ունեք կամ մի աստիճան եք բարձրանում կամ երկուս։ 1-2 հատ հաստատ։ Դե վերջը, չէ, հիմա մի հաշվեց տնային, հաշվես։ Եղավ։ Այդ 10 աստիճան բարձրանալը բան չէ, էլի, վատ չէ։ Հետո մի հատ լավ ասեմ,
4 կշռակար գտեք, դա էլ այդքան վատը չէ, որ 1-ից 40 կիլո ամբողջ թիվ էլի, ցանկացած կշիռ ասեմ, կշռեք այսպես կշեռքով, նժարավոր որ ասում են, քարերը կարակ մի կողմ դնեք, կարակ մյուսն է, կարակ սկի չդնեք, ընդամենը 4 հատ կշռակար եք ասում, ու ֆիկտիվ, կարակ ասեք մի հատ 10 կիլո անոց, մի հատ 22 կիլո անոց, մի հատ 5, մի հատ 7 ենթադրենք, 4 հատ կշռակար եք ասում, թվերը, կլոր թվերը, ու բնական թվերը, բայց դες խոսակցական կլոր եմ ասում, ամբողջ թվեր, ընդամենը 4 հատ կշռակարով, որ ցանկացած 1-ից 40 կիլոգրամը, էլի ամբողջ թվերով, ոչ թե 5.5 կիլո բան, կշռեք, այս է լավ խնդիր է։ Կամ 40, հա, ոչ թե դրախումնա։ Չէ, կամ ասեմ 23 կիլո ոնց է գշում, դու ասես այս երկու քարը ստեղ են դնում, մի հատը ստեղ, կարակ համես կողմը դնեք, համես կողմը։ Ապրանք ասեմ 10 կիլո խնձոր տվեք, դու ասես, այս երկու կշռակարը ստեղ եմ դնում, մեկը ստեղ, մեկն էլ չեմ դնում։ Կամ 4-ը ստեղ եմ դնում, վերջ իմաստը էդ է։ Հա, 1-ից 40 1-ից 40 ցանկացած թիվ ասեմ, կշռեք այդ 4 կշռակարով, եղավ։ Հա, դե մտածեք, այդպես մի անգամից ասելու բան չէ։